Կնոջ տարբերակն է հիշում տպավորությունը։ Որ կնոջը դիտողություն անեք առանձին, ահա։ Ուրիշ։ Ես հիշում եմ, որ տղամարդու կնոջը զարգացնի իմ տղամարդուն։ Քահանապետին համար, ասի քահանը ամեն ընտանիքին քահանա։ Հայրը ոնց որ տղամարդը դա այդ շեֆությունն է ասում, սա չի։ Եթե տղամարդը չի լինում, կինն է դառնում քահանապետ։ Եվ ամենակարևորը ինչու է այդպես, կանայք, ըմբոստանանք թե լսենք։ Հա՞։ Հնազանդվենք, բա մեր օգուտ է։ Այո, հենց էստեղ ամեր օգուտ է, ինչու, որովհետև սա տղամարդը ինքը քմահաճորեն չի ընտրել, հապա ի վերուստ եկած բանա, Աստվածը ասել, իսկ Աստծուն լսելուց միայն, միայն ու միայն օգուտ կա։ Եվ մենք տեսնում ենք, որ ինչու քահանայություն անունը վերցրեցինք, որովհետև տղամարդը պիտի հետևի սկսած կնոջից, արդյոք նա իր Աստծո հետ լուրջ հարաբերության մեջ է։ Էդ ինչ կլինի, որ տղամարդը չի մանա իր կինը Աստծո հետ լուրջ հարաբերության մեջ է, թե անլուրջ։ Ոնց որ գրավում է ապել, տեղը չգիտեր որտեղ է, ինչ հարաբերություն։ Ինչ է հապտերա։ Դե կնկա տեղը չգիտեր որտեղ է։ Չվերահսկեց։ Չվերահսկեց։ Եվ ինչ եղավ, շատ լավ օրինակ, շատ լավ օրինակ։ Տղամարդը կինը ինչ արեց, արեց այդ իր հերթին։ Բայց մենք չպիտի մոռանանք, որպես կանայք, որ Պողոս Սրբազան Առաքյալը արդեն դրա բացատրությունը տալիս է, մեզ նորանոր բացատրություններ իսպար չեն հետաքրքրելու, որ ասում է կանայք, միշտ հիշեք, առաջինը կին
ինքներ, որ ինչ արեց, մեղանչեց։ Սա մենք պիտի հիշենք, ինչու՞, որովհետև եթե մեր հիշողությունները չլինեն այնպիսին, որ համապատասխանեն ամենայն ճշմարտությանը, մենք չենք կարող լուրջ օշնությունների ու բարիքների հասնել։ Մենք երկրի վրա կարող ենք դղյակ ունենալ։ Ես կարող եմ լինեմ ամենահնազանդ կինը, լինեմ ամենահարուստը, իբր թե ամենահաջողակը, բայց երկրավոր հաշիվներով չպիտի հաշվենք։ Մեր հաշիվները պիտի լինի հավիտենական հաշիվ։ Արդյոք ես կվայելեմ աստվածային հավիտենական թագավորությունը, թե իմ ամբողջ վայելքները կսահմանափակվեն այս կյանքի, քանի տարի ասեմ, մերս 77-ը ապրեմ, հերս 88, ես էլ թող 100 ապրեմ, երևի ավել չկարողանամ ապրեմ, ինչ օգուտ, եթե իմ հաշիվները հավիտենական հաշվին չեմ բռնելու, ճիշտ է թե չէ, եւ չարաչար սխալվում են այն ամուսիններն ու այն կանայք, որոնք մտածում են դրվածքներով կկազմավորեն իրենց ընտանիքը, ում կհաջողվի ղեկավար պոստը գրավել, ում կհաջողվի թելադրող կողմը լինել, ում կհաջողվի ամբողջ ընթացքում ինքը լինի գերագույն։ Մեզ պիտի մի բան հաջողվի, իմ ընթացքը այնպիսին է, որ իմ արարիչ Աստծուն հաճելի կլինի, թե ոչ։ Համաձայն եք, եթե համաձայն էլ չնեք, վերջում բոլորդ ինձ հետ պիտի համաձայնվեք, ես էլ սկզբից ասեմ, որ իմանաք ինչու, որովհետև ես իմ հորինած բաները չի, որ ձեզ ասում եմ, հապա Աստծու փորձված տարիներով ամեն տեսակի հարցակումների ենթարկված, բայց երբեք սխալ չգտնված խոսքի հիման վրա է ասելիքս։ Ու մենք տեսնում ենք, որ եկեք անենք մեր եղբայրներից մեկի աշխատանքի հարցը հենց դրանցած դասի գլխավոր նյութն էր, որ տղամարդը որպես տան տեր, որպես տան գլուխ, համար առաջին ինքը պիտի լինի քահանան, այսինքն մարդ և Աստված հարաբերությունը միշտ պիտի հետևի, արդյոք իր ընտանիքում այդպիսին է, և եթե ճիշտ եմ հիշում, անգամ քննարկվեց, որ կարող ազույգը երեխա չունի, հեչ կարևոր չի, երեխա ծնվելուց հետո չի, որ ընտանիքը համարվում ընտանիք, արդեն զույգի միավորումը հիմքը ընտանիքի, ճիշտ է։ Եվ մենք տեսանք, որ կնոջ առաջին կոչումն է, որպես քահանայի կին, ինքը պիտի լինի փոխանորդ քահանը, հոր բացակայության ժամանակ, դա լինի ժամանակավոր, թե չգիտեմ, Աստվածամեր կյանք տվողը, որորը, տեսեք մեր ադել քրոջ վերջակետը Աստված դրեց, ով կարող էր թե կուզ մի վարկյան ավելացնել, ոչ մեկը սիրով, իզորու չենք։ Եվ եթե չկա հայրը, մայրը առավել պատասխանատվության պիտի ստանձնի և մոր և որ պարտականությունը, կամ եթե Աստված մի առարց է, չկա մայրը, արդեն տղամարդու իրավունքը, որ իր հետ բերում է նաև պարտականություն, շատ մեծավոր բոլորը ինքը կրի։ Երկրորդ կոչումը տղամարդու կնոջը սիրելն է։ Ուրեմն չարաչար սխալվում են այն տղամարդիկ, որոնք մտածում են, արժի կնոջը սիրեմ, թե չարժի։ Շատ արժի։ Եթե հանկարծ ու հանկարծ, ինչի եմ ասում, որովհետև մենք մեղանչական բնություն ունենք, օրինակ իսկ քանի օրը մեր հասուլիկը մոտս է, ու ինքան լավ հետևում է մեր մեղանչական բնության
դրսևորումներին, ոնց որ ես մի մղիչ ուժ լինի։ Օրինակ մեկ էլ կգա կասես ինչ է եկել այս մեր պատի վրա, որ գից կա այս իշնանկարել, խեղճ ես ինչը չի եկել մեր, մնաց նկարել։ Բայց մեզ պետք է, որ մեր պատի գիծը հանկարծ իր անունով չգրանցվի, ես ինչը, կամ ինչ-որ խաղալիք կոտրվել, այն ինչն է, կամ բաներ է պատմում, ու ինձ ասում է, չես ստուգի, չէ, ինչի համար, որովհետև ինքը գիտի, եթե ստուգեմ, դրանք ստուգեն, իսկ ինքը չի ուզում իր ստուգի, և ես տեսա, որ իրական, մեր մեղանչական բնությունը մղվում է, ինչ-որ մի բանից դրդված գնում է, և էդի, եթե ուշադիր լինենք, յուրաքանչյուրս ամեն պահի մեր մեջ կհայտնաբերենք, որ համար դախալեն առաքյալն է ասում, ուզում են բարին անել, չարն է դուրս գալիս, ոնց որ այդ չարը քեզ մղի, մղի տանի, նույնը, այս տղամարդը լինելով քահանա, երբեմն մտածում է, բայց ինձ կնոջը սիրել, ես ինձ սիրելու բան։ Եվ իրական երբեմն անկեղծ ասենք սիրելու բան էլ չի, որպես կանայք հատկապես այդ փորձառությունը։ Պիտի համաձայնվեք ինձ հետ, ինչի, որովհետև երբեմն ինքդ քեզ չես կարողանում սիրել, երբ լուրջ անդրադառնում ես քո արարքին, բայց մի բան միշտ պիտի հիշենք, արարքը պիտի չսիրենք, բայց անձին հենց ապեցինք կորածենք։ Մենք մի թշնամի ունենք մեր առջև կանգնած, որ միշտ ուզում ամենք արարքը չատենք, հապա անձին ապենք։ Ինչի, որովհետև այդ ժամանակ ինքը անձերը հերթով կգործանի, կտանի։ Սկսենք ծննդոց գրքից, վերջացնենք հայտնության գրքով, սատանայի հաջողությունը եղել է, որ կարողանա թեկուս անձը ինքը իր դեմ ատելության լցվի կամ ուրիշի դեմ, և ինքը գիտի այդ ատելությունը ոնց օգտագործի ու ոնց շատ գեղեցիկ աստվածային ծրագրով նախասահմանված բաներ ավելի տանի։ Հիմա գիտեք, նաև սերը իր մեջ բերում է երեսարածություն։ Ուզենք չուզենք, սիրվող էակը երեսարածություն։ Կանանց հարցը իստեղ շատ դժվար է։ Շատ են էր սարնում։ Ենդ էր դուք կիմանաք։ Կինը պիտի կարողանա վերահսկի իրեն, բալանսի մեջ միշտ իրեն բահի։ Ինչի, եթե կնոջ երկրորդ կոչումին անդրադառնանք, կտեսնենք, որ շատ կարևոր է, ու երբ կինը իր երկրորդ կոչումի մեջ հավատարիմ է, երեսարածության պահերը կոտրվում են ինքստինքյան։ Կնոջ երկրորդ կոչումն է, ամեն գնով, ամեն բանի մեջ թիկում լինել ամուսնում։ Ես ինչ է նշանակում, որ մենք միշտ հիշենք, որպես կին դու առանցին միավոր չես, դու ամուսնուտ հետ ես մեկ միավոր, հա, միտքը սպարզա, և ես իմ ուժի ներածի չապով պիտի հասկանամ, որ ես մեկ միավոր եմ իմ ամուսնու հետ, և ուժիս գերագույն լարումով անեմ, որ ամուսնուս գործերը շատ հաջողակ լինեն։ Որոնք են իմ ամուսնու գործերը, եթե շատ առաջ չգնանք, համար առաջին ինքը քահանայա, ես քահանայի օգնակա, չէ, ինքը տան գլուխնա, ես իր մարմնի հետ միավորված մեկն եմ, հա, հիշում եք, մենք քննարկեցինք, ամուսինը գլուխնա, կինը ոտերնա, ամուսինը գլուխնա, կինը վիզնա, չգիտեմ ինչնա, այս այնա։ Նորանոր միավորներ մենք չպիտի հորինենք, սա մեր հորինած մեթոդնա։ Ամուսինը գլուխնա ու կինը ամուսնու հետ մեկ մարմինը համարվում։ Հա, ավելի մեր
բացատրությունները, որոնք սուրբ գրային հիմքեր չունեն, մեզ կարող են լրիվ ուրիշ տեղեր դուրս բերել։ Եվ ինչի մեջ օգնի ամուսնու։ Ամեն ինչ։ Այո, ամեն ինչի։ Բարի բուն իմաստով, կյանքում պատահած, դիպված ամեն բանի մեջ կինը օգնական պիտի լինի ամուսնու։ Այլապես ինչ կարող է լինի, եթե այդպիսին չլինի։ Լավ չի։ Ամուսին ուրիշ օգնական է ճարում շատ անգամ։ Ինչ օգնական։ Ե ամուսնու բերը շատ կծանրանա եւ այո, վերջին հաշվով ինչ էլ բեր ասենք, լավ ասենք, վատ ասենք, կկործանի։ Կկործանի, ինչի՞, սա չի աստվածայինը։ Ու միշտ հիշենք, մեր հատկապես հայկական ժողովրդական հեքիաթները շատ քրիստոնեական հենքի վրա կառուցված հեքիաթներ են եղել։ Հիշում եք, դևերին գոնե երկու գլխից սկսում էր, չէ՞, դևը մի գլխանի չէ լինում, լինում էր երկու, երեք, չորս, յոթ, ինը, չգիտեք ասած քանի։ Ինչի ենք ասում դև։ Եվ միշտ հիշենք, եթե աստվածային դրվածքով տունն էլ չմնա մի գլխանի, ինչ կդառնա։ Երկու գրխանի գոնե կդառնամ, եւ հենց չեմ հաշվում էլի գլուխներ կարողա ծնվել, այո, եւ անպայման դեր։ Ինչի համար, որովհետեւ արդեն աստվածային կարգ ու կանոնը չի թակավորում։ Իսկ Աթամ Եվայի կյանքից սկսած, եթե մենք հետազոտում ենք, ինչ եղավ առաջին մի սխալից հետո, այն աստծո ներկայությունը, որ մարդիկ միշտ փնտրում են, իմի փախը բախվել են։ Ինչ ա եղել, Աթամ ջան։ Չէ՞ որ դու միշտ գերագույն հաճույք ես ստացել աստծո ներկայության մեջ, հիմա ինչի ես փախը բախվել։ Այդ ծառերի տերևները թափած էին շուրջ բոլորը, քեզ շոր ու կոշիկ ես կարում, ես ինչ գործերի մեջ ես։ Եվ եթե ուշադրություն դարձրած կլնեք, մենք ինչ կերանք այդ պտուղից եւ ինչ այդ թզեն ու տերևներից մեզ շորեր գործեցինք, առ այսօր ուտելու ու հագնվելու տառապանքի մեջ ենք։ Եվ գնացեք յուրաքանչյուրը ձեզ համար հաշվարկարեք, թե ձեր վաստակի քանի մասն եք ծախսում դրա վրա, ծախսելը ջայնան ծախսում եք, բա օրվա քանի ժամն եք ծախսում դրա վրա։ Մարդ էլ կա անիմաստ, որ տեսնի, որ է իրեն շատ սազական է հանվում, հագնվում, առանց մտածելու Աստված ինձ օրվա 24 ժամ տրամադրել։ Ես արդյոք փնտրում եմ իմ Աստծո ներկայությունը, թե հայելու առաջ այդ շորերն եմ հանվում ու հագնվում։ Հիմա գանք հիմնական, որ ընտանիքը, որ աստվածային հրամանը աճեք ու բազմացեք։ Երբեմն մարդիկ կան, որ այդ չաճելն ու բազմանալը մեծ աստվածային ինչ են, պատիժ են ընդունում։ Ընդ պատժի արժանացել է հենց մեր հավատի հայր Աբրահամը։ Ինչ ա, չարժի մենք իրանից հետո արժանանալ, եթե դա պատիժը։ Այո, մենք պիտի հետևենք համար առաջինը, ինչ որ իմ Աստված ինձ կկամենա, բայց Աստված այս ամուսնական կյանքը դրել է աճելու, բազմանալու սկզբունքով, երեխաներ են ծնվում։ Հայրը ինչ պարտականություններ և ինչ իրավունքներ ունի երեխայի հանդեպ։ Եվ արդյոք ունի, թե չունի։ Այսօր իցավ մեր սրտերի պիտի ասենք, Հայաստանում մեծ մասամբ հայրերը մտածում են, որ
Երեխայի դաստիարակությունը կնոջ գործնակ։ Չարաչար սխալվում են։ Եվ այսօրվա մեր կորուստների համար այս անպատասխանատու կյանքի մեղքերն են քավում։ Չենք քավում, կրում։ Ինչի համար։ Որովհետև Աստված կնոջ համար հայտարարում է, որ կինը շատ տկար։ Արաքյալները շատ նուրբ են մոտեցել կնոջը։ Բարենձեզ։ Փխրուն նուրբ էակներ են, որոնց ուժը չի պատիվ գործանելը։ Եվ պատկերացնում եք, մենք գործեր հանարարում ենք մարդկանց, որոնց ուժը ի վերուստ չի ներելու այդ բանանը։ Եվ ինչ է եղել, եղել է ճիշտ այսօրվա հասարակությունը։ Այսօրվա չես ճոկում, այս տունը քանի գլուխ ունի, ով է իրավունքների տերը, ով է պարտականությունների տերը, ինչի են բոլորը գլուխ, և ես էլ ասեմ, երբեմն մենք մեր անճիշտ վարվեցողությունից անճիշտ երեխաներ ենք աճեցնում։ Հա, որ հետո կրակն ենք ունում, մի քանի սերունդ գնահետ առաջ, այսինքն, ու կտեսնես, որ սոսկալի բաների ես հանդիպե, օրինակ, այսօր ինչի շատ աղջիկներ չեն մտածում, որ պիտի ամուսնանան ու հնազանդվեն ամուսնում, իրենց հայրերից դա իսկ վատ չեն տեսել։ Ոնց որ մեկը գա ինձ ասի, գիտես, մի քիչ պատմի լուսնից, ես լուսնի վրա չեմ եղել, կամ ավելի ճիշտ, որ բոլորիս համար տպավորիչ օրինակ լինի, հիշում եք բանի հեքիաթը, են որ ասում է պատերը ոսկի, տները ոսկի, ոսկի քաղաքը, ինչ էր, ես երիտասարդը մտածելա, գնակը հորինի, կասի կհավատան, բայց ոչ ոք իրեն չհավատած, չէ։ Երբեմն մեզ էլ ա թվում, թե կհավատացնենք, բայց չի հավատացվում, ինչի անճիշտ բաներ տեսել ենք, անճիշտ բաներ անում ենք ու վնասների մասին չենք մտածում, որը հետո ոչ թե վնաս, այլ ողբերգություն ա դառնում մարդկության համար։ Ուրեմն, խելացի կինը, որին Աստված օգնական ա դրել ամուսնուն, հիշում եք, առաքյալը նաև հետևյալը չէր ուրանում, ասմականայք, որ ասելու բան, սովորացնելու բան ունեն, թող տունը իրանց մարդկանց սովորացնեն։ Հարցնեն, ինչ կուզեք անունը դրեք, ինչի, որ մեյդաններում հանդես չգան ու իրենք իրենցի չատ ոգևորվեն։ Եվ հիշենք, որ եկեղեցիներում էր, որ առաքյալը բերելով, որ առաջինը կինը մեղանչեց, իրավունք չեմ տալիս խոսելու, սովորացնելու։ Կորնթոսը, էլ որը, Եփեսոսը, հա, էլ որը, հա, այո, կրապաշտ ազգություններ են եղել, կրապաշտների մեջ սատանան միշտ հորինում է, ինչ որ Աստված է, նա ինքը հակառակ դնի։ Օրինակ ո՞նց է եղել, որ կրապաշտ ազգերի մեջ է մայր իշխանություն եղել։ Սատանան գիտի, Աստված ի ծնե դրել է հայր իշխանություն, ինքը ինչ անի, դնի մայր իշխանություն։ Այսինքն սատանան ինչ է ուզում, ուզում է իմանա Աստծո բերանից ինչ է դուրս եկել, ճիշտ մեր կյանքում հակառակը ուզենա իրագործի։ Եվ այս հեթանոս ազգերի մեջ կանայք համարվում էին գերագույնը, գլուխը, կնանիկ երեխա են բերում, ուրեմն բոլոր ամուսինները, տղամարդիկ, պիտի ենթարկվեին այս երեխա բերող կանանց։ Ինչ էր դառնում, ոնց որ մարդուն գլխի վրա շրջած պահից ամբողջ կյանքը։ Հեչ հոգր ժամանակ դուք փորձել եք ձեռների վրա մանգա։ Բոլորս էլ փորձում ենք։
Հոտերի վրա լավ է, լավ տեսնեն ձեռների վրա ինչ է։ Բայց օրվա մեջ քանի ժամ կարող ենք մնալ ձեռների վրա։ Փորձում ենք, տեսնում ենք, քանի որ այդպես չենք նախատեսված, շատ կարճ ժամանակահատված կարող ենք այդպես ապրել եւ մեզ ձեռնտու էլ չի։ Որովհետեւ օրգանիզմն էլ է իր համաչափությունը գործնում։ Միշտ հիշենք, հատկապես կանայք, ես էլ եմ ձեր ներկայացուցիչը, բայց ինչու է մեզ բանը այսպես պնդած ձեզ սովորեցնում, որովհետև երբ մենք ընկնենք Աստծո ճանապարհի մեջ ուղիղ ընթացքով գնանք հավիտյան կապենք, երբ մենք ուզենանք մեր անձը բարձր դնենք, երբ ուզենանք մեր անձը լինի այն անձնավորությունը, որ խաթարի Աստվածային օրենքը, այս երկրի վրա անպայման պատիժները կրելու ենք եւ գալիք հավիտենական կյանքից են զրկվելու։ Ինչ պատիժներ։ Եթե մարդը կարողանում է պետություն ստեղծի, կարողանում է պետության համար օրենսգիրք գրի, ի գիտություն լինի ամենքիս, Աստված ունի իր թագավորությունը, ունի իր թագավորական օրենքները, եւ եթե նախորդ ծերտողությունների մասնակիցները այստեղ են կհամաձայնվեն ինձ հետ, որ 139-րդ Սաղմոսը, որ մարդու ստեղծագործությունն է պատմում, ինչ է ասում, ասում է, «Եվ դու ինձ ստեղծեցիր բոլոր այն օրինաչափություններով, ինչ որ գրքիդ մեջ գրված է»։ Ճիշտ է։ Աստծո գրքի մեջ գրված է, օրինակ մարդ ասում, Աստված ինձ պատժեց, Աստված քեզ չպատժեց, դու արեցիր չար արարքը եւ արդար Աստծո, արդար օրենքի, արդար ցասումն է կողքո վրա։ Ով ուզում է սերվի, մեկ է Աստծո համար։ Եվ մենք տեսնում ենք, որ հոր երկրորդ կոչումը ամուսնու, կնոջը Քրիստոսի նման սիրելներ, ոնց Քրիստոսը եկեղեցում, բայց այստեղ մի կարևոր կետ կա, որ միշտ պիտի հիշենք. Երբեմն կանացովը սիրում ենք, նախադասության կեսը ասենք, կեսը չասենք, ինչի՞, այն մեյուս կեսի մեջ ինձ այդքան էլ ձեռնտու բաներ չկա։ Օրինակ, շատ լավ է, ես ամեն անգամ հիշեցնեմ, որ Համլետը ինձ այնպես պիտի սիրի, ինչպես Քրիստոսը սիրեց եկեղեցուն։ Բայց մոռանում եմ, եկեղեցին պիտի հնազանդվի Քրիստոսի։ Հնազանդվել բառը կանանց կյանքում անբաժանելի մաս պիտի մնա։ Միշտ հիշի, Աստված ինձ դրել է, որ հնազանդվեմ։ Հիմա պետական օրենքներ կան, որ ինչ-ինչ պատճառներից ելնելով հազարումի ձևեր են ընդունում, հարգում են բոլոր պետություններին իրենց օրենքներով, բայց առավելագույն եմ գտնում իմ Աստծուն իր Սուրբ գրքում։ Գրված է հնազանդվել։ Եվ ինչ կբերի այս հնազանդությունը։ Աստվածաշնչից պատմում եմ ամենադաժան, ամենաչար եւ ամենաօրհնյա պատմությունը։ Աբիգիան ու կիններ, կհիշեք։ Նաբաղն ով էր։ Անզգամ մարդ էր։ Էլ ինչ տեսակի մարդ էր։ Ես անզգամ հարուստ եմ։ Ուրեմն պատահում եմ։ Հա, նորմալ օրինաչափություն, այո։ Մեր ժամանակներ։ Մենք ծամոթ 73-ի, այս երկրի վրա միշտ ամենահարուստները ամենաանզգամներն են։ Հաջողություն։ Գնացինք առաջ։ Շատ իմաստուն կինա, ծառաները, բոլորը գիտեն, որ այս Աբիգիան լինելով այս անբարիշտ, հարուստ Նաբաղի կինը ինքը շատ հավասարակշռված, շատ իմաստուն կինը։ Այս
իմաստուն կնոջ համար դժվար չէ հնազանդվել այս անբարիշտ մարդու։ Դժվար է։ Բա ինչի Աստված տարեց նրան զոհում նրան։ Երբ մարդ փորձանել է փոխվում։ Մենք ոչ մեկս չենք եղել Աստծո հետ խորհրդական, որ հասկանանք նրա խորհուրդների խորությունը։ Ու իմանանք, պիտի խոսենք այնքանով, որքանով կարող ենք Աստծո առաջ արդարանալ։ Ես չգիտեմ, բայց Աստված բերեց մի գեղեցիկ դրվագ։ Դավիթը իմացել է, որ Նաբաղը ինքը ներկայ է իր ոչխարների հոտերի մոտ։ Դե հարուստ մարդը ոչով բանություն չէր անի, չով բաններ ուներ։ Լուրա ուղարկում, ասում է նայիր, մենք այս ծարերում թափարել ենք, քո հոտերը այստեղ արածել են, բայց մի գարչի պակաս է, այսինքն թափում չեն գողացել գերեր։ Բայց մթերք չունենք, մեզ մի քանի ոչխար, բան դուր ուտեք։ Տեսեք այս մարդու անբարիշտ ու անպատասխանատու հայտարարություն, ասում է ես այդ սրիկաների համար ոչխար չունեմ։ Այդ սրիկաներից մեկն է Դավիթը։ Դավթին Աստված նայում է, իր սրտի համեմատ մարդա, Նաբաղը նայում է, ինքը ինքան պիտանի է, իրան ասում են շնաբարո։ Դավիթն էլ սրիկան։ Եվ Դավիթը լուր է ուղարկում, պատահական չի գնում։ Կիչնեմ ասում է, կկոտորեմ, ու կվերցնեմ, կբերեմ, այսինքն ես իմ ձեռքով արդեն քո հոտերը իմ ընկանեմ։ Այս կինն ինչ արեց, ամուսնուն չվասեց խորթակցեր, որովհետև ժամանակը շատ կարճ էր, բայց արածը գրվեց սուրբ գրքում, որովհետև շատ օրինակելի արարք էր։ Կինը տեսավ արյունահեղություն պիտի լինի և վարկյանները հաշված են, արագ պահեստային ինչ ուներ, բարձել տվեց ծառաների միջոցով էշերին ու գնաց դեպի Դավիթը, որ ինչ անի, կանխի արյունահեղությունը։ Իր արածը սուրբ գրայինը, այսօր, որ դուք սուրբ գիրքը ունեք, ինչով։ Հնազանդել համ էլ օգնական էր։ Ինչ արել։ Այո, երբ տեսեք Սամոսի մեջ ասում է, երբ տեսնում ես, որ մահվան վտանգ կա, որ կարող է մեկի կյանքին մահը սպառնալ, քո կյանքը վտանգելով կանխի։ Այս կինը իր կյանքը վտանգելով աստվածային օրենքը պահեց, ուզեց մեծ արյունահեղությունը կանխի։ Ինչ եղավ։ Կնոջ այս իմաստուն քայլի ժամանակ Աստված արդար վճիրը կայացրեց, նա բանն ընդեղին ֆակտից մեռա, կնիկն էստեղ ազատագրված, բարակ թախավորի կնիկ։ Այս ներողություն կարելի բան։ Հա։ Մենք այդ հայտարարվածը իստանան քիչ լավ հատված չէ, ճիշտ չի։ Դավիթ ներկավ ասես պատի տասես, այսքան ինձ պատի կա, 10 կան ոչխար, 10 կամից սնում։ Մի քիչ որ մարդկային օրեն ենք մտածում Դավիթ աղջի պատի գար ասես։ Բայց չէ որ Դավիթը Իսրայելի ամենամեծ ազատարարը։ Դե գրված չի որ չէ, բայց սա գիտե։ Կարելի է կարդալ այդ ներողություն, մի այդ հատվածի պատասխանը ուղղակի։ Ահա։ Դավիթը ասում է, ուրեմն անապատի մեջ մենք այս մարդկանց բոլոր ունեցածը դատարկ տեղն էինք պահում և նրա բոլոր ունեցած բաները չկործվեց որևէ բան։ Նա ինձ աղեկության փոխարեն գեշություն արեց։ Գիտի որ Դավիթը ոչխարներին պահակել է եղել, ոնց որ հավազակներից պաշտպանել է իր բոլոր ունեցածը։ Չէ, իրան ասած է գիտես ինչ է, ինքը բան է ուզում, ոնց որ հիմա կենեմ հալիչներից։ Ինչի է ցանկանում, հա։ Հա։ Ասիդին, դու մի թակավոր ես, գող չես փողոցային ինչ որ։ Դե թակավոր ես, ասում եմ։ Աստված հայրան բան ուծել է որ դես թակավոր, բայց նա ժողովուրդ չէ ճանաչում նրան որպես թագավոր, ճանաչում է որպես ապստամ։ Չէ, ժողովուրդն այդպես չէ ճանաչում։ Տես անգամ, երբ Դավիթը պատերազմներից գալիս էր, ինչից Սավուլը թշնամացավ Դավթի հետ։ Ասում են Դավիթը սպանեց 1000-ից 10000-ին, Սավուլը սպանեց 1000-ին։
Սաբունեն մտածում է, «Այո, ես թագավոր եմ, մեր չի ասում, այ անդեր, շատ եք թագավոր եք, բայց սպանողն են»։ Դրա համար ուզում եմ սպանողը լինի, ավելի շատ, քան թագավորը։ Սպանողը։ Դեմ մեկը մի բան, եթե Աստված այդ մարդուն ողորմածը որ քան է ճիշտ է դիտել, դրա մեջ ճիշտ է, ի՞նչ է մտածում։ Բայց ասենք իրանք քաղցած են, չէ՞, կարիքի մեջ են դրա համար, որ հենց նա չէր դնում ասեմ ինձ ոչ խարտու, այդ պահին։ Դա իր համար ոչ խարտալի չէ։ Այո, նավաղը ոչ թե չունենալուց չտվեց, ոչ թե չիմանալով Դավիթնովա չտվեց։ Բոլորը լավ տեսնում էին, Աստծո հոգին Դավթի հետ էր, բայց ոչ Սավողի։ Աստծո հոգին Դավթի ընտանիքի հետ էր, բայց ոչ Սավողի։ Էսի բացահայտ Իսրայելը տեսնում էր։ Եվ մի բան էլ էլի կրկնեմ, բաներ կան, մենք լրի բացատրությունը չենք կարող տալ, ոչ էլ աշխատենք դա։ Ես չգիտեմ Աստվածային տեսանկյունով ինչ էր, բայց լուծումը շատ ռեալ էր, որ կարող է այդ նաբաղը նաև կնոջ վիզը բոլոր ծառաների ներկայությամբ կտրել, Աստված շուտ իրան տարավ, ասեց, հո, արդեն քոնը պրծա։ Այստեղ մի բան էլ եմ ուզում հիշեցնեմ բոլորիս, շատ զգուշեղ եք, հարուստ կլինեք, բոլոր տղամարդկանցս ու կանացս ասա վերաբերվում, հաջողակ կլինեք, բայց Աստծո հետ ձեր հաշիվները ո՞նց է, մի վարկյանում կարող է կյանքից վերջակետը դնի, և այդ իրավունքը Աստված ունի, ինքը միայն տալիս վերցնում է իր տվածը, ավել բան մեզնից չի տանում, ասեմ կարելի է տարբերակը բանանել, այդ Դավիթի հետ ասած այդ կապած, որ ժամանակի ինչ որ սովորությունների հետ կապած այդ ժամանակ այդ բանը այդպես վաճեր նայվում է, ինչ է լավ չէ նայվում, այդ ժամանակի այդ սովորությունների մեջ ասեմ Դավիթի ասածը բան չէր, այդպես օրինակի սենց ասեմ, էլի չեմ կամ ձևակերպում, օրինակի համար մի քանի տարի առաջ ես հենց որ փոքր էի, մարդիկն որ գնում էր անպայման դեմդ հաց էր դնում, այսօր կարող է կոֆե չէ դնի, ասենք այդ սովորություններ կար, որ ասենք այդ սովորության համաձայն չէ, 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 նայեք, Աստված իր դրած օրենքը մարդը ստեղծելու օրից մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը, որ պիտի լինի աշխարհի վաղչանը, օրենքները, կարգը, կանոնը նույնն է։ Դե հարցերն էլ որ Աստված չի փոփոխում, օրինակ հիմա Աստված երբեք հայերիս չի արդարացնելու, որ դուք նեղն եք, այո, կոֆեն որտեղից դնեիք, ոչ թե մենք կոֆե չենք դնում, որ չունենք, այլ այսօր շատ ամբարտավան ենք, այդ էր պակաս կներես, էլի Խաչիկ ջան, Խաչիկը գա, ես նրա բերանի անվանը լվացողն եմ, այս սրա համար սուրճ ջան, հարցը սենց էր, ինքը Դավիթը, այդ տարածքը ինքը վերցրել էր թագավորից, եսիպտի հասկանան, ու թագավորական զորքերը չէին կարան, ընգել էին, որ գրավեն, ինքը կարար այդ թալաներ, ասմ ես խող գող չեմ թալանեմ, ես չեմ ուզում թալանեմ, ես պահել եմ, պահբեր հիմա էլ սոված եմ, չեմ ուզում գողանամ, որ Աստված ինձ օրհնի, շատ տարբեր մտածողությունը, մենք այսօր այս մտածողությունը չունենք, պետությունը այսօրվա ժամանակակից մշակույթով այս թարգմանը մերի հայրեն, եսի գիտես ինչը, ասմա հարուստներ պետական գանձանը հարկ մուծեք, որ չեն մուծում, չմ ինձ պետք է համար վերցնեմ աշխատ։ Չէ, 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 Դավիթն ասում ես կես համար աշխատել եմ, ես կան կողոդեր չեմ թողել։ Չէ, ինքը խնդրում է նրանից, դուր ասում ես սոված եմ։ Չգիտեմ, երևի տեղ ճիշտ է ասում եք, որ ասում է ինչ-որ մի կոնտեքստի մեջ, կարող է ժամանակները ինչ-որ մի բանի մեջ կարող է։ Չէ, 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 Աստվածային ժամանակների բոլոր կոնտեքստները առաջին ստեղծագործությունից սկսած, մինչև վաղճաբնաբանություն, եսի գիտություն լինի ամենքիս,
Այսօր մենք դրել ենք մշակույթի անվան տակ, չգիտեմ ինչեր ենք անում, անիցվի բոլոր են մշակույթները, որ աստվածային հրամանի համաձայն չի։ Զվացեք ու տես, բայց չես կարա ճեպը տնես, տանես, ավետանը է դասը, կոնքրետ քո համար։ Տաղթիններ, գոյատևման հարցը, հասարակ բան, դի մեռնեմ, բայց ուտելիքի իրանց դեմնա, գոյատևման հարցը կայդի։ Հիմա այստեղ նստածներս կարող ենք մեր ծանոթ, բարեկամ, մոտիկ բաներ քննարկենք, մեկը իս ասի, մեկը այն ասի, մեկը այն, բայց որն է ճիշտը։ Եթե աստվածային տեսանկյունով քննարկում ենք եւ աստված ցենց ասել, այդ է ճիշտը։ Հիմա աստվածային տեսանկյունով քննարկում ենք, Դավիթը սրիկա չէ։ Դավիթը ուզենար մի շաբաթվա մեջ Սաբուղի իր զորքի ամեն ինչի հարցերը կլուծեր, կնստեր թագավորական գահին, ասել դե իմացի ով է թագավորը, բայց Դավիթն իր սրտում ասում է, այ մարդ, Աստված սրան ուղարկի օծություն ա դրեվրեն, ես ով եմ ձեր բարձրացնեմ։ Բոլոր Դավիթի հաշիվները գալիս ա Աստծու խողովակով։ Իսկ նավաղի հաշիվները, ինքը աստո մոտ հաշիվ չունի, այդ քո ասած օլիգարխի նման էլ, ինքը ասում է, այդ ով է, որ հանկարծ ինձ ասի այս բանը դու։ Օրինակ դու հեշ լսել ես, որ աղքատը գնացել է օլիգարխից մի բան ուզելու, հլծեց է ճանապարհերը։ Ինչի՞, մի տուր, ասա չեմ տալիս, կամ մի բան ինչի՞, կամ սպանել է։ Այդ քո ասածը նաբաղի արած այհենց դրա նման մի բան էր։ Մարդը զուտ մարդկային բանով ասում է, եթե ես փող լինեի, թալանչի լինեի, անգամ թաքուն կվերցնեի, ոչ էլ կիմանայիր, ես էի տարել թե ով, բայց չեմ կպել։ Ինչ կլինի, սոված ենք մեզ ուտելիք դուր։ Նաև մենք էստեղ պիտի հաշվի առնենք, օրինակ մամաս, որ մենք փոքր էինք, միշտ ասում ենք, որ ձեզնից մեկը մի բան ուզի տուր, ասում ենք, բա որ ճիշտ չուզի, ասում ենք, թող գնա Աստծո դեմը պատասխանը, Աստված քեզ նրան դատավոր չի դնում, ու ճիշտ բանը, դու քո հարցը լուծի քաշվինի կողմ, Աստված նրա հարցն է կլուծի։ Հիմա այդ ձեր ասածը կարա ճիշտ լինի, հիմա եթե թագավորության օրենքներում էլ իրներ, բայց հիմա պետական օրենք կա, որ այդ գողը պետք է բռնեն, բանտ դնեն գողին, ազատ են թողը, այս է օրենքի խախտումը։ Թագավորության Դավիթի ժամանակվա օրենքները, որ հատուկ թագավորած գրքերում ա գրվում, որ թագավորների շարժումների օրենքները, այս օրենքներով այս ամեն ինչը ճիշտ էր։ Իսկ ձեր օրինակը, որ զուգահեռ տանենք այսօրվա բանով, սխալ կլինի, ինչի համար, որովհետև չէ բացատրել, որտեղ պետական օրենքներին հակառակ է դա։ Պետությունը դրել է իր բանը, օրինակ ինքը ունի սահմանադրություն, գերագույն սովետ, այս գերագույն սովետը ինքը օրենք ա մշակել, օրենքները, ով դրել է խախտում այսօր։ Կներես, այդ գողոց է եկել հարգավերսնում։ Սե օրենքի խախտում է, մենք այդ չենք կարա զուգահեռ տանենք թագավորության, օրինակ, շատերն ասում են, գրած է, որ թագավորի համար աղոթք արա, ու ինքը ինչ-որ մարդու համար աղոթք արա, ասեմ, թագավորություն չեսի, չի հասկանա, որի Հայաստանում թագավորություն չեսի, հանրապետությունը, եվ ես մեր ժողովրդի, ոնց ասեմ, չեմ ուզում ասեմ ցանկ,
քասերը հիվանդություն է, սա հիվանդ, հիվանդ վիճակը։ Երբ որ մենք չենք հասկանում որտեղ ենք մենք ապրում։ Սա բարդ բան է։ Բայց աստվածաշունչը մեզ այս բանը սովորացնում է, որ մենք այս բանի մեջ կարանք հարասեր ունենք։ Օրինակ թագավորության օրենքները շատ հստակ են։ Աստված թագավորությունը տվել է դարձին։ Ձեզ գիտեն դիմադրել մաս։ Մարդը չի ուզում այդ դիմադրությանը հրով պատասխանել։ Լուրջ, լուրջ իրավիճակ է։ Եվ ինքը ասում է, ճիշտ է Աստված ինձ թագավոր արել, ես սրանք կարամ սպանեմ, բայց էսի օծյալը, ես սրանք ձեռք չեմ տալու։ Այս իրավիճակը, այս զուգահեռ չես կարա տանես, ինձ թվում է այսօրվա բանով։ Ասում է 20-ից ավել տնտեսություն քեֆի համար տունը գրավ է դրել։ Ու այսօր կարելի վերցրել իրանց հանել են 20-ից ավելի ընտանիք տունը գրավ է դրել, որ քեֆ անի։ Արա, սենց բան, հայ ժողովրդի պատ, ես ասեմ, օրինակ, ես ասում ես պատմություն, խի ենք սենց, չէ, սենց բան լսել ես, ով որ լսել։ Արա, տունը, բա որ, մեկին ասեցի, արա, բա որ մեռնես, երեք հետ որտեղ ապրես, սարված ծերես դրա, ծր անմահա, ինչը, սենց բան չի դեմ է ժողովրդի մեջ։ Ես ձեզ հավատացնում եմ, սենց բան չի դեմ։ Եվ այս դժբախտությունների այս բանը գալիս ասեց, աններդաշնակություն, ընտանիքի մեջ, որը բերում աններդաշնակություն հասարակացի մեջ, սրա սկիզբը և այն մեր գործերներ։ Եթե մենք կարանանք այս բանը ներդաշնակությունը վերականգնենք Աստծո հետ, մեր կյանքի ներդաշնակությունը, դանդաղ, կարողա շատ դանդաղ մեր ընտանիքի մեջ վերականգնելու, ոչ չմռասեք։ Հետո ես մի հատ էլ բան ասեմ, այս թե ինչ նստացեք 90%-ից 95%։ Հիմար բաներ եք արել, կեղծ դեմոկրատիա ենք խաղացել, կեղծ հիմարություններ ենք ցույց տվել, սանձերը մեր բերանից, ուրիշների բերանից չենք սանձել, օրենքներ չենք ունեցել մեր ընտանիքի մեջ։ Այսօր մենք կանգնում ենք Աստծո առաջ, Աստված ասում է սխալ եք արել, մի փախեք Աստծո ասածից։ Մենք չգնանք պահկվենք ծառերի տակ, թփերի մեջ, մեզի շորեր չսարքենք, դանդաղ, հանգիստ, առած վիճակի մեր մեջ, մեր կողքը Աստծո թագավորությունը վերականգնենք։ Ես մի հատ դեպ ուզում եմ պատմեմ, քանի ժամանակ դեռ չի։ Ես գրանց եմ եք։ Հա, իմանալ էլի։ Ուրեմն ես տեսնում էի, որ երկարակցության մեջ ինչ-որ սխալ կա, ամենամեծ սխալը տեսնում էի տղամարդկանց մեջ, բայց ուխտ էի արել, որ քայլ չանեմ, մինչև Աստված չասի, որ քայլ արա։ Եվ ինքն ասես տղամարդկանց առանձին, հավաքեք հոսը, տեղյակ եք մի մասը։ Ես իրան հարց տվի, հետաքրքիր եղեք, կյանքումս սենց բան չեմ արել։ Ասեցի, որտեղից սկսեմ, ասեց Մարմարաշենից սկսի։ Ասի խի, ասեց ընդե ձեր կորուստները ամենաշատ են։ Հիշում եք ընդե 20-30 տղամարդ էր գալիս, 2-3 հոգի են էլ ազիվ սորով, են չգիտեմ պեն գալի։ Վերջը, ընդեից սկսեցինք, հետո Մասիսը սկսեցինք, հետո եղբարակցության կենտրոնը սկսեցինք, հետո ուրա, հետո Իջևանը պլյանենք, Կիսատ մնաց, հիմա մտածում եմ Երևանում որ անենք, երկրորդ ժողովը դուք էլ կա։ Ու հիմա այս բանը խեմ պատմում, որ մենք տեղում ենք սխալ կա։ Գնացեք եկեղեցի, մեծ մասը կանանիք է, կիրակի օր, հասկացանք, հա, հասկացանք, տղամարդ ես, աշխատում ես, սի շատ ողբերգություն է, այսի ազգային ողբերգություն է։ Ես չեմ ուզում ուրիշ բան ասեմ, որ քրիստոնեությունը տղամարդում տղամարդը դարձրել, եկեք մի հատ ճիշտ խոսանք, կնոջն էլ կին է դարձրել։ Բայց այսօր մենք տեսնում ենք այդ մարդիկ այդ նույն քրիստոնեության տված արդյունքը կարան կործանարար անեն։ Օրինակ, հետո էր դուռը բացել, որ այդ կնիկը անցնի, դու ես բացել, որ անպատվել է։ Դե ինչ արա։ Հա, Ուկրաինա շփոթվի, բաբուշկա, ասել է 80 տարեկան կնգանարար։
Լավ այդ կնա պիստոլետը մոտը չէր, ամերիկաններ Լևոն, դու չի բերքի։ Ասմա ես քեզ ինչ պատմեմ։ Ասիր ավելի վատ բան ասա, բարա, քյուրները։ Ասա դատի գործարեր, դու ծախեր չի փոքրի։ Այսինքն ի՞նչ եմ ուզում ասեմ, տեսեք, տարիքով մարդ է, չէ, հարգում ես, աշխիրը դու ուզում անի, ինչի՞։ Ես այդ քրիստոնեության այդ հավասարությունը որ բերեց, որպես մարդ կնի տղաբան չկա, որպես մարդ։ Տեսեք, այդ բանից օգտվելով մշակեցի միած սկզբունքներ, որ կարա կործանման տան։ Այն օրը պատմեցի թագաժառանգը, որ բանը անգլիայի թագուհու թուրը հիմնական թագաժառանգն է, այդ մեկին չեն կարա գահը տան, ինչ-որ բաժանվել է կնոջից, Դիանայի մինչև մահը բաժանված է վերջը։ Ինչ որը, ես Դիանան, որ գնացել է եկեղեցի, չեմ անտերյակ եք, թե չէ, ուրեմ է ինքը ինչ պտի խոսի, նախորդ պտի գրի եպիսկոպոսի, ու գրել է, որ ես չեմ կարա ասեմ հնազանդեմ, և ես կասեմ ամուսնուս պտի պարտավորվում եմ սիրեմ ու պահպանեմ։ Հիմա ես եպիսկոպոսները ժողով են արել, այնտեղ անգլիկան եկեղեցու գլուխը թագուհին է։ Հիմա քցե բռնել են այ մարդ ասել են խոխ այդ առակ չեն կլելու, թող հետ ասի։ Հիմա ես աղջիկը որ եկավ, էսի նույնը ասեց, հիմա ավելի վատ բան պատմեմ։ Հիմա Տերարամը որ ստեղ էր, չեմ անում ում պսակներ եկավ, տեսավ այդ աղջիկը ասում է հնազանդ ես քահանան, ասում է հա, վայ արեցից էսի հա, էսի հարցնի աղջկա տատիկը տա։ Ես ինչը, քրիստոնեական հիմքը վերցրել է, սկզբունքը վերցրել, փոխ է, դարձրել մի հատ դեպի սկզբունք, որը իրանց կործանում է։ Եվ ես ասեմ, ես սկզբունքը իրանց, բայց այսօր հրը մի հատ մենք Հայաստանում մեր ընտանիքները նայենք, գնացել են են մերոնք ընտանիքի բանին, դուք եք գնացել, չէ։ Այդ տղեն էլ ասել, այդ ձեր մոտ Ամերիկա, Եվրոպա բաժանումները շատ է, մեր մեր Երևան ոչ մի բաժանում չկա։ Ասում եմ, առաջի տեղը քիչ թվով Հայաստան է։ Համաշխիցենք համաշխիցենք։ Այս օրինակն էլ հասկացանք, որ մենք չգիտենք ինչը ոնց, բայց Աստված ամեն բան տեսնում է ու լուծումներ կտա, շատ զգուշ լինենք մեր ամեն բարվեցողության մեջ, գնանք առաջ, ընտանիքը ունի երեխաներ և մենք ասում եմ ներկայիս դրվածքով կինը թողը զբաղվի, աստվածային չի, աստված ուզում է, որ հայրը զբաղվի, ինչով զբաղվի, ով կգրի, ում ձեռագիրն առավ ու առավ կգրի, գրի Լեռնիկյան։ Հայերենում։ Հայրը գիտի ամեն օր իր երեխան որ տեղը։ Հարցրեն դրա կմարքում։ Հա, որ տեղը իր երեխան, դա կլինի աղջիկ թե տղը։ Հայրը պետք է իմանա, հա։ Արտադիր պիտի իմանա, օրվա յուրաքանչյուր պահի, ինչով է զբաղված իր երեխան։ Ի վրա հարցական է, հայրը գիտի, երեխան որտեղ է։ Դու գրի բնագիր հայրը գիտի, տակը գրի, որտեղ է երեխան։ Ինչով է զբաղված երեխան։ Երկրորդն է։ Հա։ Երկրորդ հարց։ Գերդիս է ստեղ ես պակրգից, կրծ ես ինկան է վերնագիր, հետո հիտ կրշիք, այրը գիտիք, անա լավ այսին, ինչով ես բողված երեխան։ Ինչ հասարակության մեջ է գտնվում։ Ինչ միջով է։ Միջով որտեղ է գրել, ինչով է զբաղված, ինչ միջավայրում է։
Ես կարամ գինեմ Բաքու, բայց միջավայրս լրիվ ուրիշ մի բան լինի։ Գիշերային ակումբ լինի միջավայրը։ Ինչ? Գիշերային ակումբ լինի միջավայրը Բաքու։ Կամ Ինչ միջավայրում է գտնվում։ Մոր նկատմամբ երեխան ինչ պատասխանատվություն է կրում։ Մոր հանդեպ ինչ պատասխանատվություն է կրում։ Պատասխանատվություն։ Օրվա մեջ ինչքան ժամանակ է տրամադրում ցանկացած երեխայի հետ զբաղվելու։ Ծնողը։ Ծնողը։ Հայրը։ Ձեռքը հոգերը ավելին է ցա։ Տրամադրում երեխայի հետ զբաղվելու։ Հա։ Յուրաքանչյուր երեխայի հետ։ Որովհետև դու չես կարող ենթադրենք, այսօր 1-2-ա, 3-5-6-ա, 7-8-ա, դու չես կարող մեկի հետ զբաղվել, մյուսին թողնել, որովհետև երբեմն այսպես է լինում, ծնողները նաև ասում են, այս մեկը խելոք է, կարամ սրանով չզբաղվեմ, թող տվության մթնոլորտն է ստեղծվում, որ հետո կորուստը շատ մեծ կարող է լինի։ Չէ, հիմա, ինչով է զբաղված երեխան, տարբեր տարիքում տարբեր պահանջներ պիտի լինի մեր երեխաներից պահանջածը, որ տարիքից մենք սկսենք շատ լուրջ զբաղվել երեխայով։ Հենց գիտակից տարիքից։ Բարուրից։ Ծնված տարիքից։ Ծնված տարիքից, շատ կարևոր է, բայց 4 տարեկանից երեխայի մեջ շատ լուրջ ձևավորվում են սովորություններն ու բնավորությունները։ Ինչի պիտի 4 տարեկանից առավել զգուշ լինենք, որովհետև մեր սովորություններն ու բնավորությունները, երբ ձևավորվում են ու լավը չեն, հետո որպիսի փոխվեն, դրա վրա կրկնակի աշխատանք է տարվում։ Մեկ պիտի մոռացնես հինը, մենք պիտի սովորացնես նորը, կրկնակի, և արդյոք դա քեզ կհաջողվի, թե չի հաջողվի, սա էլ հարցի մյուս կողմն, նա ինչի։ Եթե ես մինչ այդ այն բնավորության տերն եմ եղել, որ ամեն ինչը թողել եմ բարձի թողի, քմահաճույքի, ինքնահոսի, այդ ժամանակ միանգամից ես հենց երեխես դառնա 4 տարեկան, ես ինչ կդառնա։ Բանը չեմ դառնա, կլինեմ էլ ինչ-որ կա, ճիշտ է թե չէ։ Ինչով է զբաղված երեխան, ինչքանով է կարևոր, որ հայրը իմանա ինչով է զբաղված։ Դե մեր ժամանակ պիստոլետ էինք սարկան, պատահաբար չմեռանք ես ունգերս էլ, հետո կրակը մենք։ Ուրիշ։ Ես կարամ իչ ուրիցիրի ասել այդ հարցը։ Այս փոքր ժամանակ, եվ որ երեխան մինչև 4 տարեկանը, ընդհանրապես հայրը կրի, թե մայրը կրի, թե հարազատ է կրի, փորձում են երեխում մեջ ինչ-որ մի հետաքրքիր բան տեսնել, որ այդ երեխան մեծանակը դառնա, ասեմ, տիեզերագնաց կամ տիվիբուտկի աշխատող և այլ, ինչ-որ կդառնա։ Ինչ-որ իհարկե որոշում են տեսնել այդ երեխան։ Այո, շատ լուրջ բան։ Շատ լավ բան։ Լավ բանը, երբ որ շատ են ցանկանում տեսնել, բայց չկա մեջ, իսկ… Որ տեսնել։ Որ տեսնել։ Իսկ լավ կանի, որ ասենք համատեղվի բանը, և փորձում են ասենք ուղղություն դա, հենց դա ստրագությունը դա է, եթե չկա գոնե երեխում մեջ, ինչ-որ մի փոքր մի ուղղություն դա։ Թողնելի, ես իմաստն եմ ուզում ասացել եմ, մենակ իմ երեխեքի շատ փոքր ասակից, երբ որ ես իմաստնավոր գործեր եմ, ես ինձ է տանում,
Մինչև հիմա էլ մի երկու մի քան տարի առաջ չէ որ ընդհանրապես բանակից եկա։ Հիմա ապրել զանգեց, ասում է, ոս մասնա հետ քաղաքից չի տարել, որ ձեզ ոնց էս մնացել տունը, գիտի որ հələ նոր եկի բանակից։ Մտածել եմ որ եթե եկել եմ, կես ծառական տունը վազած, ես արդեն պետք է տանեմ իրան գործի։ Ինձ թվում է դա ճիշտ է, միանշանակ ճիշտ է, դա ոչ ծնող ամեն դեպքում իմանա թե իրան երեխան ցանկացած պահին որտեղ է։ Մի բանկա հիմա ժամանակները քանի որ փոխվել են, տեխնոլոգիան, տեխնիկան հետնա փոխվել։ Մի ժամանակ ունեմ մինչև հիմա էլ հենց այս հին սովորության համաձայն, երբ որ հասնեմ տունի, շորերս փոխում եմ, ու ասում ես էս ինչ տեղն եմ, գնդամ կամ իմ երեխուն ես տարբերությունը, ով տունը եղավ, ասեմ, ես էս ինչ տեղն եմ։ Իմ երեխան էլ չի ասում, ասեմ, խիչ ես ասում, գուցե ես ասում եմ, որ ես էս ինչ տեղն եմ, դու չես ասում, ասում, ապ, հիմա հեռախոս կա։ Դու մոռացել ես, որ հիմա հեռախոս կա, կարաս ցանկացած պահին զանգես, ես ասեմ, որ ես էս ինչ տեղն եմ, ասեմ, չէ, եթե ես երևի հին եմ մտածում, հետո մտածում, որ իմ մտածած երևի մի քիչ հին է, կարելի է չասել, կարելի է չասել, բայց հետո մտածում, չէ, լավ սովորությունը, թեկուս հինը լի, ինչի մոռանալ, լավ բաները չպետք է մոռանաս։ Եթե սովորությունը ինչ-որ լավ բան է, դա այսքան չէ։ Հետո երեխայի համար, քանի որ մասին է խոսքը, երեխայի համար հետաքրքիր մի բան է, որ հայրը մնում է առանձնապես տղա երեխեքի համար, մնում է որպես ուրինակ։ Մեր հայ ֆիլմը մի շատ հետաքրքիր ֆիլմ է համար Թաթերի։ Հա, հետաքրքիր է, որ երբ որ աղջիկ երեխեքի երը շատ թափով է, իսկ տղա երեխեքի դերը շատ մոգը, խեղճ է, բայց նա ասում է, սպասի ես քեզ խեղտել, իմ երեխեքը տղա է, մեծ է, նայում է, որ ես ուրինակ ծառա եմ, եւ նա էլ սպասում է, ինգեր են, հավեվան են, որ երտեղ շատ հետաքրքիր ուրինակ է, որ հերը պտի միշտ ուրինակ է, նա իրան է։ Աղջիկների հերերն էլ իրան ծովրատ է։ Հա, հայրը միշտ երեխայի համար, ապակին երեխայի համար միշտ պետք է հասանելի լինի, ասինքն մի հատ անգին չէ, որ հայրը խիստ է, շատ խիստ է, երեխին ոնց որ հասանելի չլինի, որը չկարողանա ինչ-որ բան մասնել, ինչի համար այն մասով պետք է ասա, դից ծնողից լավ ոչ մեկ իրան չէր կարող, որ կա, ինքը չէ իմանում, որ ասեց էս էս պրոբլեմ, ասի պապայից կհարցնեմ, կասեմ, էլի, բան, այնքան ինքն էլ ինձ ոնց որ բարին ապացուցով ասեց ինչ լավ, որ դու կարող ես որպես այդպես բանը հարցնես, էլի ինչ չեմ կարող հարցնել։ Այսինքն խիստ էր, ինքը իր հորից վախենում էր, իր հորը ստիպած հարգում էր այսպես բաները, բայց ինձ թվում է պետք է հայրը միշտ հասանելի լինի, որ ասենք տղայ երբ եք համանալու կարողանան իրան։ Լավ է, որ առաջ են գալ, բայց շատ ճիշտ բան է, այո, ոչ միայն տղայի, աղջիկ երեխային է։ Հիմա քույրս հետը մայրիկների համար է։ Ինչու՞։ Այստեղ մի կարևոր ինչու կա։ Եթե ասում որ հետաքրքրում, որ հետ չէ։ Այ հենց մեր ուզածը սա է, որ մի քիչ առաջ ասի, բաներ կա, բաց են թողնում, հետո դժվար է։ Երեխան միշտ համազոր, բայց առավել ևս, որպես գիտեք, մենք ում ենք շատ վստահում, ով մեր աչքին շատ ուժեղ է, ճիշտ է։ Եվ տղաները, եւ աղջիկները, ծնողները այնպես պիտի լինեն ամենա իրավստահելի անձը լինի հայրը, որից հետո նոր մայրը, ինչի, որ երեխան իմանա, միշտ իրա մեջ տպավորված լինի, որ հայրը գլուխն է, որ երբ ինքը դառնա հայր, իմանա, որ ինքն էլ իրան գլխի պես պիտի պահի, որ աղջիկը միշտ իմանա, որ մայրը գլուխը չէ, ու ինքը իմանա, ինքը իր հնազանդությամբ կարող է լուրջ դեր, կարևոր դեր աշխարհի ամենաամենալավ բանը ստանձնել։ Միտքս հասկացաք, ինչի ենք մենք այս բաները անցնում, որ օրինակ Երանի մեր մեջ քրիստոնեությունը չընդհատվեց, բայց երանիներով մեր հարցերը չլուծվեցին, ընդհատվեց, մենք դառանք վայրենի, կարող ենք ասել հեթանոս, եւ հեթանոսից էլ ավելի վատ, օրինակ հեթանոսը սիմվոլիկ մի բան է սարքում, ասում այս իմ աստվածն է, պաշտում է, իսկ ան աստված մարդ է, ուզում է ասի, որ ինձնից վեր ես ոչ մի իշխանություն չեմ ճանաչում,
միտքս բազա։ Եվ դրա համար մենք այս դասերն անցնում ենք, որ չենք ունեցել, չի շարունակվել, բայց եթե այսօր կարող ենք ձեռք բերել, ինչի՞ բաց թողնենք։ Ճիշտ է, թե՞ չէ։ Եվ կներես ասեմ։ Օրինակ աղջիկ երեխան բնած դորեն է գիտի, որ մայրը իրեն շատ բաներից կարող է պաշտպանի, բայց ֆիզիկական բանով մայրը թույլ է, բայց երբ ինքը վստահավոր հայրը կպաշտպանի, այդ տեսակ աղջիկները շատ հզոր են լինում ու իմանաս ամենախոնարը, ամենահնազանդը եւ ամենակարուցողականն են լինում։ Օրինակ այսօր շատ աղջիկներ գիտես ինչի տնարար չեն, տնաշեն չեն, կարան դնեն ընտանիքը այն փայտիկի նման ջարդեն թափեն, որովհետև չեն ունեցել պինդ հայր, ղեկավարող, հոգացող, ամեն ինչը հավասարակ շրության մեջ պահող հայր, ու իրանք էլ ավտոմատ չգիտեն ինչ դիրք գրավեն, որ լավ լինի, երբեմն ավերածություն են անում։ Բայց էլի լավ է, որ Վարդանի ասածը երեխեքը գոնե մոր հետ կիսվում են, երբեմն գնում հարևանների հետ են կիսվում, ողբերգական արվում, ծնողներից որևէ մեկին վստահելը, բայց որ հեշտ մեկին չեն վստահում, ես ավելի ողբերգական։ Հիմա մենք էս ինչ ենք անցնում, չենք անցնում էկուց միսօր ամեն մեկս մեր հոր մոր դատավճիռները գրած գանք, կարնեք տենան որի որը քանի տարի է հասնում, որ մենք շտկվենք ու իմանանք ինչ պիտի անենք, որ շատ լավ լինի, հավիտենականով դով լինի։ Ասա բալես։ Հայրը եթե հայր չի, հայրը բայց չի անում Այսի է, այլի, որ ասում եմ, մենք եկել ենք ողբերգությունների ենք բանալ են, բա այսօր գիտես, մի էկ կառավարական քանի անդամներից է մեր ողբերգությունը, չէ, ընտանիքներից է դուրս եկել այդ ողբերգությունը, օրինակ մի քիչ հետո պիտի անցնենք, որ մենք երեխ ունենք 4 տարեկանից, պիտի սովորեցնենք բարեգործություն անելը, որ էսի իրաբաժինն այնքը հանի մեկին տա, պիտի սովորեցնենք, որ մեկը հիվանդ է, հաշմանդամա, պիտի գնանք նրա կողքին լինենք, ինչի, որովհետև իմ ձեռը չկա, ոտս չկա, կամ նայում եք երկու անգամ ճիշտ կտրել են, բայց ես մարդ եմ, չէ՞։ Հա, ինչով է զբաղված նախնեան ասեմ, որ զբաղմունքը շատ է կրթում, սիրտաբանական հատկություն կա, մարդ ինչով զբաղվում է, դրանով կրթվում է, բայց կոնկրետ իմ համար այս հարցի վերաբերյալ հարց առաջանում, եթե ծնողը նույնն է, բայց ընտանիքում տարբեր երեխաներ կան ու ծնողը հավասարապես զբաղվում է բոլորի հետ, այդ դեպքում ո՞նց է լինում, որ տարբերությունն է ձևավորվում երեխի մեջ, ասենք մեկ է մինիմա, ասենք ծնողի կարանքով ապերատելու, թե հոր, թե մոր հանդեպ, բայց մյուսը ընդհանրապես բացակայում այդ զգացմունք, ասենք որոշ բան կա, որ ինքը ոնց որ բացակայում է միամիջ, բայց ասենք ծնողը տարբերություն չի դրել, երբ որ կրթել է երեխին։ Մենք այդտեղ անցնում ենք ինքնախաբերության, գիտես ինչի, նույն ընտանիքում, օրինակ, լինում է, որ մարդիկ ավելի հակված են տղա երեխային, աղջիկների հանդեպ ավելի պահանջկոտ են, քան տղաների, պահանջում են, բայց տոկոսաչափը տարբեր է, երեխեքը խորամանկ են, շատ մուրբ են զգում այդ տոկոսաչափերը ու օգտագործում են, կամ այս մի երեխան, օրինակ մեր հասոյի, հիվանդացավ, հիմա իմ պահանջները իրենից բավականին մեղմ են, որ մի քիչ կազդուրվի, հասուն գլխի է անգնում, սկսում է ինձ օգտագործել, այսօր թեի պատմում այդ մեղքի բնությունները, նես լավ հանում, ասում եմ Հասու ջան, այդ որ փռել ես խաղալիքները թավակի, մտատի, ես այդքանը որ հավաքեմ ինձ կքրտնեմ, ես իրան ասում եմ, որ մի կրտնի, հիմա կրտնելը վտանգավոր է, հանկարծ իմանությունը կկրկնի, ինքը ինձ նոր բան անում, որ ծնվել է, ինձ բանից մի ասա, ով։
Ներողություն, մենք ազնիվ պիտի լինենք։ Ոչ, եթե ես ամենայն անկեղծությամբ, որպես ծնող, պահել եմ բալանսը Աստծո պահանջածի ձևով, իմ երեխաները բոլորը լինում են միանման։ Բայց եթե բալանսներս ինչ-որ բաներով փոփոխել եմ, օրինակ, անգամ բալանսը ոնց կարա փոփոխվի, ծնողը բոլորի հանդեպ նույն պահանջը ունենա, երեխաներից մեկին թողնի հարաբերվի ինձ մարդու հետ, որ իրան այդ բալանսից կցում է։ Այդ հարաբերվողը բալանսից կընկնի։ Իսկ այն չհարաբերվողները չեն ընկնի, դրա համար տեսեք, որ երրորդ անգամ կրկնում եմ. Ինչ էր նախնի եկեղեցու իմաստությունը։ Ինքը միայն իր այդ փոքր միջավայրը չէր պահում, հասարակությունով զբաղված էր։ Օրինակ այս վերջերում երևի շատերի ձեռն անցավ բողոքական քարոզիչի այդ մանկան մկրտության վերաբերյալ բրոշուրը։ Այս մարդը ինչ է ասում։ Ասում է, մեր երեխեքին մենք թողնում ենք հասարակությունից դուրս, ոչ մի տեղի հետ իրեն միավոր չենք ճանաչում, ու ինքը պատասխանատու չի ինչ-որ բանի առաջ։ Բայց եթե իրենք հետևեին, որ այդ մկրտությունը մեծ եկեղեցական համայնք էր կերտում, և անդամագրելով իրենք իրենց երեխային դնում էին այդ հասարակության պատասխանատվության տակ, շատ հարցեր էր լուծվում։ Օրինակ, այսօր քեզ մի բան ասեմ, մարդկա մոտենում, ասում ես, ես ինի արա, ասում, բայց դու ով ես, ես քո աշկը հանողն եմ, ես այդ հասարակության մի անդամն եմ, միավոր եմ։ Տես այսօր սատանային ինչ է հաջող է, հասարակություն գաղափարը լուծարի, որ որս ու մեր խոսակ ասեն, դու ով ես, Համլետի ընկերոջ կինը Համլետին ասես, դու ինչ իրավունքով ես ինձ հարցնում, ես ինչի եմ ամուսնուցս բաժանվում կամ խրատ տալիս, որ չեմ չբաժանվեմ, Համլետն ասեց, ուրեմն բարի լինեիր, դամ ինչև պսակիտ օրը մտածեիր, բա ինչի էիք ինձ կանչել ձեր պսակին, ես խրտվիլակ է, ինչ է եկեք անել էի ընդեր, որ տենայ դուք ինչ եք անում, շատ լուրջ բան է։ Մի հատ էլ բան կա, օրինակ հիմա երեխեքին մենք էլ մկրտում ենք, մեր միշտ թոռնիկների հետ ենք գնում եկեղեցին, մեծ մասը չէ, քանի հոգի իր երեխուն համարեսապ մկրտել են, չէ, քանի հոգի ա բերում եկեղեցի հաղորդության, երեխեքը ընդհանրապես հաղորդություն չեն ստանում, մենք վաղը կանգնել ենք պրոբլեմների առաջ, մեր երեխեքի գոնե այդ տարիքում, որ ուշներս պատում ա, ասենք 4 տարեկան, օրինակ եմ ասում, չէ, այդ տարիքում մենք քրիստոնեական դաստիարակություն չենք տալի, որ հələ ինքը մեր ազդեցության ոլորտում ա։ Բայց երեխեն վաղը այդ երեխուց մենք բաներ ենք պահանջելու, չէ՞։ Որ չենք տվել։ Չենք տվել։ Այսօր ինչի՞ մեզ չի հաջողվում առողջ հասարակություն կերտել։ Երբեմն մենք պահանջում ենք, բայց չենք տվել։ Այս մի հատ տեղ։ Եվ իրավունքը չունենք ուրեմն պահանջել։ Ստեղի եկեղեցին ենք գնում, այս քահանան չի ճանաչում, տենում է հա այս երեխեքը դանի հաղորդություն ենք տանում։ Երկրորդ անգամ ասեց, հրը հարցնեմ, հարցնում է հաղորդության ժամին, ասում է, դու մկրտված ես երեխում, բանին ասում է, մի խոսա ծնողին, հա ասում է, ասում է, բայց ի՞նչ ես, ասում է, ասի Հիսուսի մարմինն ու արյունն է, կանի ասես բերված, բայց ամեն մկրտված, հազար անգամ կներեք, պարտավոր է, չէ, հիմա այդ ամբողջ Հայաստանի երեխեքը մկրտվել են, քանի տոկոս են դնում եկեղեցի ու գիդի դա քի ա դնում։ Մեծ էլ չի գիտեմ։ Այո։ Ասենք իրը հարցի պատասխանել է, որ ինչու եթե ծնողը նրատեսակ դաստիարակում է, բայց երեխաները արդյունքում տարբեր են, տարբեր ազնվորություններ են լինում տարբեր աշխարհայացքներում, չէ՞ որ ընտանիքում չի միայն դաստիարակությունը իրականացվում, նաև երեխայի վրա գալիս են շրջապաշխարհի ներգործությունները, սկսած մանկապարտեզ, դպրոց, և եթե կապված նրանց երեխան ինչ միջավայրում, ինչ շրջապատի հետ է շփվում, չէ՞ որ ընտանիքում տարբեր երեխաներ տարբեր ուղություններով, ինչ որ մեկը սպորտի, մեկը միտեր, և ամեն մեկը վերցնում է այն, ինչ որ կա իր շրջապատում, այդ տեղից են հենց առաջանում են։ Այստեղ եկեք երկուսին ասածը բալանսի բերենք ու շատ սիրուն մի բան կլինի։
Այ հենց որ դերը էս պիտի լինի, որ ինքը իմանա, կամ անգապարտես, կամ դպրոց, կամ ինստիտուտ, կամ սպորտային ակումբ, չգիտեմ, տարբեր երկրի բարի, չգիտեմ ինչի, որ ինքը որպես քահանա այդ բոլոր շփումներից հետո տեսնի իր երեխայի մեջ ինչն ա դրական բաներ, թե բացական։ Եվ օրինակ երևի էստեղիցդ եթե ազնիվ լինեք, շատերդ պիտի ասեք, որ մի օր ամաչել եք, որ ասեք քրիստոնյա եք։ Ինչու՞։ Չէ՞ որ Քրիստոսը ինքը երկինքը, երկիրը արարող Աստված էր։ Եվ միթե քեզանից այդքան մեծը, որ քո բարեկամն ա, քո տերն ա, քո փրկիչն ա, ամոթա, որ դու ասես, ես իրեն գիտեմ, ճանաչում եմ, ընդունում եմ, պաշտում եմ, որովհետև մեր հայրերը լավ քահանաներ չեն եղել մեր ընտանիքներում, ու մեզ չեն կրթել, որ մենք հասկանանք այդ քրիստոնյա անունը ինձ մեծ կոչումի է արժանացնում։ Եվ ես այնպես ինձ պահեմ, հարցը տվող է հլա ամաչի, որ ինքը չի հասել այդ մակարդակին, բայց ես շատ վերև եմ իրենից։ Եվ ինչ եղավ, այն ժամանակ, որ հայ հայրերը ընտանիքի քահանան էին ու հետևում էին այս կարգու կանոնին, հայերը մնացին քրիստոնյա, իսկ հետո, երբ հայ հայրերը չմնացին ընտանիքի քահանա, սկսեցինք մենք ամաչել մեր կրոնական պատկանելությունից, սկսեցինք ամաչել հայտարարություններ անելու, թե ով ենք, ինչ ենք։ Օրինակ, ես Համլետը ասեց, ի դժբախտություն անհավատ ընտանիքա, ես էլ պիտի ասեմ, ի ուրախություն, և գնալով շատ եմ օշնում իմ անցյալների հիշատակը, որ մենք գիտեինք, որ մենք քրիստոնյա ենք և ինչու։ Ու պապս մեկ-մեկ ասում են երեխեքին բաներ չսովորեցնեք, մեռնել ուստեսիս տենից, պապս հեչ ես օրինաչափությանը չէր ենթարկվում, ասում են լավա ասեք, քրիստոնյա եք, մեռնեք, հավիտյանք ապրեք, բայց որ Քրիստոսը ուրանակ, Աստված էլ ձեզ ա ուրանալու, դժող գնա։ Մեկը ես այդ սարսափից, որ հանկարծ դժող չգնամ, հաուզել եմ պինդ մնամ իմ կարեցածի չափով։ Հիմա դուք պիտի ասել, դու երբեք չես նեղաչի, ես էլ ձեզ պիտի ասեմ, օրն էսօր նեղանչում եմ, բայց շատ ուրախ եմ, որ գիտեմ իմ մեղքերին խաղություն ու թողություն տվող Քրիստոսը կա, բայց մի բանի հետևիցել եմ, որ ամեն օր չասեմ, ես մեղավոր մարդն եմ, բան ի՞նչ պետք է անեմ, չէ, այսօր այդ մեղքը ինձ հաղթեց, վարեմ թող ես այդ մեղքին հաղթեմ, որովհետև Քրիստոսը եկի այդ հաղթանակն էլ ա բերել ինձ, մենակ իմ մեղքերի խաղությունն ու թողությունը չի բերել Քրիստոսը, Քրիստոսը կյանքում հաղթելու զորությունն էլ ա բերել ինձ։ Եվ այսօր ինչի ենք այս բաները ուզում կպած սովորենք, որ սովորեցնենք մեր երեխաներին, ապրենք ու ապրեցնենք, որ միշտ Սատանան պարտվի, բայց մենք երբեք չպարտվենք։ Տեսեք, օրինակ, այս որը լել են Հայաստանում բաժանություն չկա, այս այնա, հա, ամերիկացու խաթին գնաց Ամերիկա, եթե խաթեցիք, հետո մեզ թվում ա, մեզ որ սուս են անում, ուրեմը սաղին կարում ենք խաթենք, երբեմն մարդիկ տենում են մեր տգիտության են ամենացածր բանը, ասում են էլ սրա հետ ինչ խոսա, մենք էլ գիտենք խոսալու բան չունի, լրեցրել ենք, պապանձացրել ենք, չենք մտածում, որ հույսը մեզնից կտրել ա, խոսալիք չունի մեզնից, էլ հեչ հույս չունի, թե մենք մի փոփոխություն կկրենք, կամ չկա բաժանություն, ինչը Հայաստանի բաժանությունները պրծան, չպրծան, որ փացած հայրում այլ երեխան ունենալով, որ պապրելը վերացան, չէ, ձևը մեկն ա, մենք ճիշտ Աստծով ուզած տեղը, Աստված մատը դրել ա այստեղ, ես այդտեղ գամ, ու զղջամ, փոխվեմ, իրա ուզածը իմանամ, անեմ, որ հաղթեմ,
Օրինակ, այսօր իմ կյանքից մի բան պատմեմ։ Այն հիշում եք, որ մենք գրեցինք Քրիստոսը խաչի վրա ինչ ինչեր ասեց։ Աղավաղներ արեց, դրանցից մեկն էր Աստված իմ, ինչի ինձ թողեցիր։ Չէ՞։ Թղթերը ծալված դրված են, բացում եմ, այդ Աստված իմ, ինչի ինձ թողեցիր։ Ու առաջին միտքը սա, որ ինչի ես էլ գրվեց Աստվածաշնչում, կամ իմ համար ինչ նշանակություն ունի սա, որ յուրաքանչյուրս իմանանք, եթե Քրիստոսի նման մի անձնավորություն մեղքը իր վրա վերցրեց ու Աստված երեսը շրջեց, ես ու դու հեչ մտածել ենք իմ ու քո մեղքից ինչ կան երեսը կշրջի, բա ուր ենք մնալու։ Եվ եթե լուրջ մտածենք, բոլորս մի ահամուր ուժերով պիտի դուրս գանք մեղքի դեմ պայքարելու։ Ցավնենա չենք մտածում, որ Աստված իմ մեղքի պատճառով կարա երես մեզնի չրչի։ Մարդիկ ասում են, Աստված պատժեց, Աստված, ոչ, դու Աստծո օրենքի արդար հատուցմանը հանդիպեցիր, Աստված քեզ չպատժեց։ Եվ որպիսի Աստվածային օրենքի արդար հատուցումների չարաչար պտուղները չճաշակենք, ձևը մեկա, սովորենք Սուրբ Գիրքը և տարացի օրենք կիրառենք մեր կյանքում, տարացի օրենք։ Օրինակ, շատ ճիշտ բանա, ինչով ազբաղված երեխան։ Երեխակը մենակ կրակելով ազբաղված, դուք վաղը նրանից մարդասիրական բան սպասելու եք։ Չէ, դրա համար պիտի հետևենք և ուղորդենք մեր երեխայի զբաղմունքը, նա այնպիսի բանով զբաղված լինի, որ թե իրեն օգուտ տա, թե ընդհանրությանը։ Օրինակ, ձեզ մի բան ասեմ, այս էլեկտրական էներգիայի գյուտը ո՞ր երկրում ա եղել։ Անգլիա։ Ո՞ր թվին ա եղել։ Դարով խոսանք։ 19-րդ դարի վերջավորությանը։ Հիմա ո՞ր երկրներն են օգտվում սրա բալիքից։ Բոլորը։ Տեսեք, մի օգտակար բան, մի երկրում, ես իմ ոչ ենքան հեռու արցյալում, այսօր այդ բարիքից բոլորը օգտվում են։ Բերեք մի ուրիշ օրինակ, ատոմային էներգիայի գյուտը երբ եղավ։ 23-րդ դարի կեսին, մինչ է տեղյակ էին դրանից։ Այո, տեղյակ էին, բայց մարդիկ ունեին քրիստոնեական չափանիշներ ու չթողեցին, որ էսի իրենց հայտնաբերած էդ գյուտը հանուն իրենց անձի մեջ տեղգար, մտածելու բա որ հանկարծ մարդը մարդուտը մի չարն օգտագործի, իսկ պար մեջտեղ չբերեցին, թե խաբարել են, բայց հետո, որ ինձ գրեն, ես Ջեմա Զաքարյանս, որը դες չի, ատոմային էներգիայի գյուտարարն եմ ու բոլորն ասեմ, գրեցին, արեցին, ինչ եղավ, գործանեց աշխարհը, օրն այսօր աղետ աշխարհի համար, եղել ա ու կմնա։ Մեր ողորմածի քաչի կեղտային ասում էր, Աստված կրակ, մրակ չի արտադրում, որ դժոխում մեզ էփի, բա ո՞նց ա լինում, ամեն մեկս մեր կրակը վաստակում ենք, շալակում, լցնում ենք, ուղջին ասեմ, ինչ կուզեք, հա, առնում, առնելու ենք ու գնանք դժոխք, ու Հիսուսը մեզ ապացուցելու է, որ ինքը որպես արարիչ, կրակը չեր ստեղծել մեզ այրելու համար, մենք հավաքեցինք անձնապես իմ եսը, և տարա դժողքում ու հուր հավետից պիտի այլի։ Ուրեմն զբաղվելը, որտեղ լինելը երեխայի քեզ համար միշտ կարևոր պիտի լինի։ Կարող ա երեխակ այդ մի պահը, այնպիսի մի տեղ լինել, այնպիսի մի բան սովորի, որ իր ամբողջ կյանքի խորտակումը լինի։
Համաձայն եք։ Ինչու ես զբաղված։ Զբաղմունքը ոնց որ խաչիկը ասեց, հետո դուք էլ լրացումներ չեմ հիշում որը։ Այո, մեր ուղեղում ինչ կա, դա անցնում է մեր կենցաղի մեջ։ Օրինակ, ինչի Աստված ուզում մեր ուղեղը լցնենք Սուրբ գրքի իմաստությամբ։ Որ Սուրբ գրքի կենցաղը ունենանք, ուրիշ կենցաղներ ձեռք չբերենք, բայց մենք ուրիշ բաներ ենք լցնում մեր ուղեղները, մեր կենցաղի մեջ լրիվ ուրիշ խոտան, մեզ վնաս պատճառող, հասարակությանը չարիք պատճառող բաներ ա լցվում։ Ինչ միջավայրում ա գտնվում։ Այո, այո, օրինակ մարդ ասում ա, երեխեն հայոյում ա կարմրում ասում, փողոցից ա սովորել, եվ հատով որտեղ այդ։ Միջավայրը շատ կարևոր ա։ Այս հարցովի բան ասում, նա միջավայրը իրոք շատ կարևոր բան ա, բայց մենք արժեքները խեղացյուրել ենք։ Ես ծնվել եմ գյուղում, դարը, մեր դարը, տանամ պանում, բայց եթե որևէ մեկ ինձ ասել դու գող ես, եթե ուժս չպատել, ատամները վերակուրկով կարծել, բայց հիմա փոքր երեխան հլա նորա դուսեք, ասնեն մեծանասի չես դարնել, ասնա գող։ Այդ երեխու ցանկությունը, մինչև 4 տարեկանը դա գիտնականներն են որոշում, երեխեն ինչ-որ կողմ որոշում ունի, բայց ցավալին է, որ հենց այդ երեխեն մինչև 4 տարեկանն է որոշում, որ պիտի մեծանա դառնա գող։ Ես մեր քույրիկի մի խոսքին, քաջի խոսել բան ասեմ, ասեց նույն ընտանիքում այդ երեխեն ծնվում, մեծանում եւ այլն եւ այլն, այդ նույն երեխեք ամեն անհատ մարդ է, նա ամբեր զգացմունքներ, նույն հերնումներն են դաստիարակը, նույն ասեմ 10 դասախոսական անձնակազմ բերել երեխեքին 20 տարի դաստիարակ է, դա տարբեր պատմեցնա։ Ուտե դրանք շատ տարբեր անհատներ, տարբեր զգացողություն ունեն, տարբեր մոտեցումներ ունեն ցանկացած հարցի։ Չմոռանանք հենց Աստվածաշունչից վերցնենք, ասենք Կայեն, Աբել կամ Զույգերը, Եսավ, Հակոբը եւ այդպես բանը շատ, դրանք շատ տարբեր են ասենք երեխա։ Բայց ծնողի հենց կարևոր այսպես ինչ միջավայրում է ծնողի կարևոր դերը դերակատարությունը նաև դա է, որ պահակի պես ինքը հսկի իրան երեխուն միջավայր հսկի։ Այո, այո։ Ներողություն եմ խնդրում մի քիչ խոսք սկսել դարձնելու համար, ընդամենը մի քանի օր առաջ իմ տղան իրան երեխուն վերցրել էր հիվանդանոց, հիվանդանոցից նոր դուրս էր գերբել, էր ասելիս տունը, իրիկունը չգիտեմ ում համերն էր, կամ գավեր սենց գնացին համերք։ Այդ երեխեն հա, շատ լացեց, դե պահեցիք, եմ իսօր ինք ուշ եկա, 12-ին եկան տուն, մարդուկան ինք եկան, մի քիչ փորձեցի շատ չխոսեմ գիշեր եմ, առավոտ գնում է գործի, ասի տղա ջան, դու 25-26 տարեկան տղա ես, ես անկեղծ եմ ասում, դու էլ չես կարա հիշես մի դեպք, որ իմ պատճառով քո աչքերից արտասուք թափվածան, մի կաթիլ արտասուքն է, ես ամեն ինչ կանեի, որ իմ պատճառով քո աչքերից ոչ մի կաթիլ արտասուք չթափվեր, բայց երեք քո պատճառով քո երեք աչքերից արտասուքը կաթացան։ Եվ այդ տեսակ ավելի շատ ասացի, որ իկա ավտոյերումն էր, քաշեց կաննես, նստես սկս լացել, լավ ասի, որ արդեն լացեցիր, հասկացա, նստի այդպես բան, հույսով եմ, որ չես ասի։ Սրան միջավայրն է, ինչ միջավայրն է, դրանք բոլորը միջավայրն են, մենք հենց ինձ միջավայրը, ասել կապուտ տանալով սիրուն են գրա, ձան միջավայր է, հիմա ինչ կերծ կատեգորիա, կերծ արժեքները, որ մենք ձգտում ենք նմանվել ինչ-որ չեմ։ Ես իմ
բան կլսի ես իմ հետ ուզում նման այո քո ասածն էլ ապացուցում ա որ արդեն հաշիվը հավիտենական հաշվում չի ճիշտ է թե չէ եթե ես իմ տղային կամ աղջիկան դաստիարակում եմ այնպես որ ես երկրի վրա ես բայց արդյոք աստված իմ ասածները ընդունում ա թե իր արդարության օրենս գրքով նրանք ուրիշ պատիժների պիտի ենթարկվեն Եսի շատ կարևոր է։ Եվ ինչ պատասխանատվություն ունի մոր հանդեպ։ Ես այս կետը հատուկ եմ շեշտել։ Ինչի համար։ Եթե երեխան իր մոր հանդեպ պատասխանատվությունը լիարժեք չի կատարում, որ իր որ կեսն է։ Իրեն խնամողն է եւ հեշտ տեսել եք երեխաների Վարդանի ասած հարաբերությունը մոր հետ։ Երբեն ներեխեք նենց են կպրշկում մեր երից, մի քիչ ձերներին չտվածնես, կխեղտվես է դերկու փոքր թատի առանքում։ Եթե պատասխանատվություն չի ծուցաբերում նրա հանդեպ, ուրիշ մեկի հանդեպ, կծուցաբերի։ Երբեք։ Եվ մյուս բանը որ, ես լինելով մայր սիրում եմ, որ իմ հանդեպ պատասխանատվություն ունենան։ Բայց ես աշխատանք չեմ տանում, որ բոլոր մայր անունը կրողները ճիշտ իմ ուզածին հասնեն, որքանով եմ ես պատասխանատու ասեմ, ճշգրիտ ասեմ, լիարժեք մարդ, որքանով, հմ? Այսինքն ինչ անում։ Որ իմ երեխաները իմ հանդեպ ունենան պատասխանատվության զգացում։ Բայց էմա երեխեքն էլ էմայի հանդեպ չպտի ունենան։ Ահա։ Բա էմա նովա։ Ակերս խոսենք, չէ՞։ Եթե Ջեմա, Էմա, Ջնջեն դնեն, մայր անուննա, չէ՞։ Ես հայրը երեխայի պատասխանատվությունը ավելի լավ ստուգի, երբ մոր հանդեպ պահանջի, թե ուրիշների հանդեպ։ Հա՞։ Այո, որովհետև միշտ տան մեջ ներկա է ու տեսնում ա, եթե ինքը իստեղ հետևողական չի, բա մնացածի հանդեպ ո՞նց կարող ա հետևողական լինի։ Մենք տեսնում ենք ամեն խնդիր բազմակողմանին բացատրություններ, պահանջներ, լուծումներ, խնդիրներ ունի։ Համաձայն եք։ Եվ ամենակարևորը, ինչքան ժամանակ է տրամադրում յուրաքանչյուր երեխայի հետ զբաղվելու։ Եթե երեխայի մոտ էլ չի գործել, նա ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի պահ, թե ազատվելու է իր մասին մտածելը չի բավարարում։ Երեխան գործնականորեն ամեն օր պիտի տեսնի, որ հայրը զբաղված է իրենով։ Օրինակ ես իմ կյանքիս մի անջնջելի հուշ պատմեմ։ Հերս եղել է պատշար, քարտաշ, քարի հետ կռիվ տվող մա։ Ու ինչքան իրեն հիշում եմ, ու միշտ է դեր ասում, «Սես ճախում էր, դես կան կրեմ, մրեմ չկար»։ Ես ի մինչեր էի ճարում մետամարֆոզա, այդի ճար, դես դեմ, որ կսեր ապկեր, միշտ ասում էր, «Ես կան քարի հետ կռիվ տվի», բայց ես մաշկս չես վարժվեց։ Բայց 7 երեխա ենք եղել, ծնողական ժողովում, հայրս առաջիններից մեկն էր, որ նստած պիտի լիներ ու իմանար դպրոցում իր աղջիկն է, տղան է, մեծն է, փոքրն է, ինչ են ասում, հոգնած չէր։ Ու այսօր տեսեք, ես 2 տարի հետո 6 տասնյակ կյանք եմ անցկացրել, այդ հուշը ինձ համար շատ սիրելի է, իմ հայրը ներկա է եղել իմ ծնողական ժողովում։ Ու դուք պատկերացրեք հլը հենց բոլոր բնակավարներում սես պլպլանին էր։ Այ ավելի։
շատ կարևոր է։ Օրինակ, երբեմն մենք ասում ենք տղա երեխաներին, մեր ողորմածի Գարեգին առաջին կաթողիկոսը մի լավ մի կարտահայտեց, ասեց աղջիկ դաստիրակողը, ազգա դաստիրակողը, տղա դաստիրակողը, անհատ դաստիրակողը, մի անհատ մարդ։ Ինչի աղջիկը ես կան կարևոր։ Շատ կարևոր, շատ։ Մենք եկող դասին մոր երրորդ կոչումը պիտի ուսումնասիրենք ու տեսնենք Աստծո խոսքը անգամ առաքինի կնոջը նմանեցնում է հանկարժեք գոհար եղենի, բայց առաքինի կնոջը, բայց մի բան էլ հիշեմ, շատ կանայք, որ շատ գոհ են իրենց, չգիտեմ ինչ-ինչ հատկանիշներից, միշտ հիշեն, եթե իր առաքինությունը Սուրբ գրային ճշմարտություններով չի բացատրվում, սրանք Սատանայի հորինած կեղծ առաքինություններն են, որ ոչ մի նշանակություն չունեն, ոչ մի։ Հիշում եք ասմա, որ որդուն ասում են, վերջին ցանկությունը տասարկա խաղան պտի հանենք, ասմա, մորս թողեք մի հատ համբուրեն։ Ինչ անում, կծելով մոր լեզուն ա կտրում, ասմա, իր քո լեզուն էր, որ ինձ բերեց այսօր կախարանի հասցրեց։ Մենք միշտ պահ ու հաշիվ պիտի անենք այս մեծ կոչումը, որ Աստված տվել ա իգական սեռի ներկայացուցիչներին, արդյոք մենք էն օրը, այսինց համարձակ, ճակատներս պարզ, Քրիստոսի աչքերի մեջ նայելով պիտի կանգնենք իր դատաստանին, թե անընդհատ փնտրենք, թե ում թիկունքում հայացքս ծածկեն, որ Քրիստոսի աչքերը աչքերից չառնեն։ Բայց հիշենք, Քրիստոսի աչքերը իմ աչքերին կառնեն, թե չեն առնի, արդարության օրենսգիրքը չի փոխվել։ Եթե գլուխս մինչև ոտքերիս, շեկերիս արանքներ մտցնեմ, որ Քրիստոսի երեսը չտեսնեմ, նրա արդար վճիրը ըստ իմ արարքների, ըստ իմ ապրած կյանքի հասնելու է ինձ վրա։ Ճիշտ է, թե չէ։ Եվ իմանանք, մեր երեխաների այս հետևողական աշխատանքը տանելով, զբաղվելով, մենք նրանց մեջ կերտելու ենք բոլոր այն սովորություններն ու բնավորությունները, այն կենցաղային միստուկացը, որը իրեն հավիտյան պետք ա գալու, որը իրեն արժանացնելու է։ Հիսուսը ինչ ասի, ապրես բարի ու հավատարիմ ծառա։ Մի օրինակ էլ պատմեմ, եթե քննարկումներ ունենան, քննարկենք ու ավարտենք։ Ժամանակին մի որբևայրի կին անում, լվացք անում, սրա լվացքն ա անում նրա, որ կարենա երեխուն պահի, անընդհատ լսում այս երեխուց, որ այնքան ուզենար, ինքն էլ դպրոց գնար, ուսում ստանար, այս կնոջ սրտին ոնց որ մեծ ցավ ա լինում, ինչ անի, որ ես իրան լվացք անող հալին, իր երեխուն ուղարկի դպրոց։ Աստված ասում, այս ձեռներիս են քամուշ դուր, որ ես մենակ ես մեր չոր հացը չկարողանամ վաստակել, կոպեկներ էլ հետ գցեմ, ես երեխուս ուղարկեմ դպրոց, վճարով է։ Ուղարկում ա, ես երեխեն գերազանց սովորում ա, եկել ա ավարտական տարին, օր են որոշել, ժամ են որոշել, ասում են, հրավիրեք ձեր բոլորի ծնողները գան, որ ձեր ավարտականները իրենց ներկայությամբ շուքով հանձնենք։ Այս տղեն համ օրը լուր ա անում, որ հունիսի այս ինչ օրը, այս ինչ ժամին դպրոցում ավարտական հանդես ա, համ մերը պատասխանում ա, որ ոչինչ, որդիս, ավարտի ավարտականը վերցրու արի, չեմ կարող գալ։ Ստիպված ես երեխեն գնում ա տնորենի մոտ, ասում ա ինձ մի օրով ժամանակ կտաս, միշտ մորիցս ես պատասխանն եմ ստանում, բայց ես շատ եմ ուզում, որ իմ ավարտական հանդեսին մայրս ներկա լինի, գնամ տեսնեմ ինչ ա խնդիրը, գնա ասում ա, գնում ա այ
էր ասում, ինչի՞ս միշտ պատասխանող արկում, որ չենք, այդ առաջան ասում, հել է իմ վրե, գրուխը, շորս, կոշիկս, իմ էս մաշած ձեռները, չեմ ուզում գամ, թող առանց դրա բանանի, հարևաններից էլ են լսում ես մոր ու տղու բաները, հարևանները թափում են, մեկը կոշիկ կբերեմ, կհակնես, մեկը շար կտամ, կգցես, մեկը իմ շորերը արի փորձիկ, տղեն ասում է, հայ, հարցն են լուծվեց, բայց ինչ է մոր հետին միտքը, ասում է, ով գիտի երեխես, գնամ, սենց, անճար, մաշած ձեռներով, լվացքանով, ազդրի էլի, թող խիղճը հանգիստ իմանան, ես իմ ում տղենը ավարտիկը, նրա համար չի գնում. Այս տղենին ասում է պրծավ, իրար հետ էլ հետ է, դառնում, վաղը այդ ավարտական հանդեսն է, ուզես չուզես, այս խեղճը գան մեկի շորով, մեկի կոշիկով, մեկի շալով, սուքացավ, հարաս տղեն առնում գնում է, հիմա այս կինը ինչ է մտածում, գնա Դավիճի ամենա, մուրդ, աշուկ, անդունը նստի, ոչ մեկը չտեսնի ինչ է, առաջինը, որպես ամենալավագույն սանի, կարդում են իրա տղու անուն ազգանունը, գերգերազանց ավարտում, ու պիտի հանձնեն, այս տղան պահանջում է, մինչ է մայրս չգա, բեմ չբարձրանա, ես էլ ավարտականը չեմ վերցնի։ Գնում է ուզած չուզած, գնում բարձրանում է, մոր հետ կանգնում է կողքին, մոր երկու ձեռքը համբուրում է, ասում է բոլորդ երևի բարձր բռնած ցույցա տալիս, տեսնում եք ինչ տանջված ձեռքերը, այս դիպլոմը իմը չի, այս տանջված ձեռքերի վաստակն է, ու մայրը տեսնում է ոչ թե մենակ ուսումով գերգերազանց որդի ավարտել տվել, այլ որպես մարդում, մարդը գնահատող, իրական մայրությունը գնահատող անձնավորությունը հասցիլակել, ու ամբողջ դահլիճը ծափահարում է որդու է տարածին, որ ինքը չամաչեց, որ իրամերը անուս, ուրիշի լվացքը անող, ուրիշի շորերով մերկությունը ծածկած կիննը, այլ գնահատեց, որ ինչ գնով այրեն ու հացրեն։ Տա աստված, մենք այս տեսակ զավակներ մեծացնեն։ Որ մարդու մեջ մարդը տեսնեն։ Կամ մայրի կիտի մեջ է, չէ, որ որդին օգնում ավոր է, մեր պահին, ասում է, ինչ որ իմ մայրը վերցնեն, հենց դա ենք բոլորս վերցնեն։ Բայց ինչի հաշվին, հոր կյանքի Երանի տես դարը հաշիվներ չմուծել, մինչև մարդ դառնալը։ Ժվար է, եվ հոր եմ մոր դերում լինելը, չեմ ոտուր, դա արդեն առանձին հարցը։ Բայց աստված էլ ձեզ կրկնակի զորություն հատարեց, շատ դժվար է, դրա համար աստված մեր բոլորին մի շատ կարևոր բան է ուսուցանում, որբին ու որբևայրուն անտես չանելը։ Եթե անտեսալինք, մենք աստուն ենք անտեսալինք, մեղայ աստուն։ Հարկ ոչ ենք։ Հայց միջավայրի թերում ավերը, թե դաստիլարդերը, որ միջավայրում միրեն բանցտան։ Երկուսն ենք կարևորը, բայց պիտի ուսումնասիրես, տեսնես արդյոք երեխատ արդեն են ա, որ ինքը միջավայրը կփոխի, թե դեռ միջավայրը կարող ա իրան փոխի։ Սա, երբ մենք շատ սրտ հարաբերության մեջ ենք մեր երեխու հետ, մենք գրխի ենք ունում մեր երեխու ուժը, կարողությունը, որքանով է, հետո ես ձեզ ուրիշ բաներ ասեմ, մենք այսօր պիտի բարի լինենք մի մեծ, շատ կարևոր սխար խոստովանելու, մենք շատ ենք քրիստոնյաներով նահանջել ամեն առումով մեր դիրքերը, ոնց որ մի քիչ առաջ ասեցի, մենք համաչել ենք թե ռիսկով ասել, արդեն այս ամոթը ապացույց է, որ մենք չենք հասկացել մեր հավատի զորությունը, դրա համար այնպես պիտի անենք, որ այո, իմ երեխան իմանա, ինչի ինքը պիտի միջավայրից ազդվի,
բայց միջավայրը իրենից չազդվի։ Եվ եթե միջավայրը իրենից չի ազդվում, օրինակ մենք հետո պիտի այդ արժեքներն էլ ոնց ձևավորենք երեխայի մեջ, սովորենք։ Ես կարամ հեղինակություն լինեմ, բայց իմ հեղինակությունը ընդամենը չակերտավոր հեղինակություն կլինի, եթե ես չեմ ազդում միջավայրի վրա ու բացասականը դրականաչափում։ Այսօր ցավոք սրտի մեր մեջ շատ հեղինակություններ կան, բայց առանց չակերտի հեղինակությունները քիչ են, որ մխրճվեն հասարակություն և հասարակությունը փոխեն ըստ աստվածաշնչի արժեքներ։ Եվ ի գիտություն բոլորիս, աստվածաշնչային արժեքներից, մինչև իր մահվան շունչ եղող ամենատարեց անձնավորությունը, մինչև մի քանի վայրկյան առաջ ծնունդ առած երեխեն մենակ օգուտներ ունի։ Վերջում դուք ինձ պիտի պատասխանեք նաև օգուտները որոնք են և վնասները որոնք են, եթե կան վնասներ։ Օրը, այսօր ես տանիմ եմ մեր մեջ մի հատ բացական բան, որ ասենք դուսը Եվրոպայում ու Արևմուտքում չկա այդ բանը։ Մենք այսօր մենք մեր երեխուն չենք դաստիարակում, այնձև ասենք ինչ որ ուզում ենք տենանք մեր երեխեն ապագայ ինչ պետք լինի։ Մենք այսօր ոչ մեկը չի դաստիարակում իր երեխուն Հայաստանի պրեզիդենտ։ Սխալ է։ Այո, մենք դաստիարակենք մեր երեխուն, այն ինչ որ կուզենք տենանք 20 տարի հետո ինքը ինչ ալնելու, թե մեր համար, թե ազգի պետության համար։ Մենք թողում ենք ինքնահոսի, ասում ենք երեխա, էսի ընտրես, թող սենց աճի, մեծանա, մեր պարտականությունները անեն, թե չենք պլանավորում, որ այս երեխան պետք է դառնա մի ընձերի մարդ, որ կարինա ընձը գործ անի, որ իսկապես մենք ուրախանանք, հպարտանանք դրանով։ Այո, էսի մեր թերությունն է, որ օրինակ է սեմինարը ղեկավարող անձը մի օրինակ էլ պատմեց, հիմա որ պատմեցիր, գուցե օգտակար կլինի, ասում է ես փոքրուց սպորտը սիրել է ու ինձ թվում է իմ երեխեքն էլ պետք սիրել, ասում է արջինեքս որ տղա ծնվեց ինքան ուրախացած լավ ապտան է իր հետ ֆուտբոլ կխաղան, սպորտով կզբաղենք, ասում է հիմա տանում եմ ես տղես ինքան ձախող է, որ ասում եմ մի անգամ էլ գնացել ենք այդ ամերիկյան ֆուտբոլը խաղալու, սա ասում եմ ես ձախող ակնում երեխեն, ասում եմ ամաչում եմ, ասում եմ ինձ տղենա, այդքան ձախող է, ասում եմ չադառնալու։ Եկավ, եկավ, ասում եմ, մեր եկեղեցում սենց էր, երեխեքին էլ էինք բանանում, ով ինչ բան ա ուզում եկեղեցուն անի, մեկը նվագի, մեկը երգի, մեկը գնա հիվանդապես, մեկ էս, ասպատաշ 4 տարեկան ես երեխս ուզեցավ մասնակցել մեր նվագախմբի գործերին, ոչ թե 14 տարեկան, ավելի շուտ, 14 տարեկանում ես երեխու մեջ այդ երաշտական բան ենք անշատան, ամբողջ այդ իրենց երաշտական խումբարսնասրան բերեք դնեք մեզ ղեկավար։ Ասում է հիմա այդ ֆուտբոլից են, ես այնքան բան եմ, որ ես իմ երեխեն ձախողակա, այն մարդ ասում եմ դնեն, ինչ կնվագեն, որը ոնց ինքը ընչի, ու ասում է այդ կարճ ժամանակում 4 եկեղեցի պիտի միանանք, մեծ տոնախմբություն անենք, ասում է այդ խումբը ինքը պետք լինի մեր ղեկավարը, ասում է ես ձե ինչ չեմ անում, բայց մտքիս մեջ մենակի տա, որ Եթ որ հետ էր ծախողակ որտը լինի, հատկապես ես երաշտական մասը։ Ասում է ես 14 տարեկան տղես, բավականին էլ էք 4 եկեղեցիները, որ հավախնվեն ամենամեծն են ընտրե, որ մեր տնից հեռույա, շատ պարտաճանաչ, ասում է, էդ մի շաբաթվա մեջ գնաց եկավ, ինքը իր ձեռով լարեց, ասում է, բոլոր գործիքները, ստուգեց որի լարը կա, որինը չկա, որը ուր դնի, որը ինչ հերթականությամբ, ասում է ընեց մի երաշտական մաս եղավ, բոլորը հիացմունքից պարթում էին, ասում է ես ինչ տեսա, ես իմ բանով իր մեջ սպորտն եմ ուզում զարգացնել, բնատուր աստված իր մեջ դրել է երաշտությունը, բայց ես օրինակը խիպատմեց, որ ասում է երբեմն մեր նախասիրած բանը կարա չլինի, բայց թույլ պիտի
մարդիկ տաս, որ ինքը իրեն ի հայր բերի։ Ասում եմ, եթե ես այդ թույլատու ծնողը չլինեի, գուցե իմ երեխում ես իմ ձեռքով կկոտրեի ու չէ իմանայի ով է։ Եվ ինչն է հետաքրքիր, այդ երաժիշտ տղեն եկեղեցին ասում է կայնեց, մի հետաքրքիր բան պատմեց իրենց այդ ազգի մասին։ Ասեց, մենք բոլորս երախտապարտ ենք այն ուղ տարած պապիս, որ ինքը տեսել է իրանք ազգովի տակ հարմինություն կամ մեջները, ու այդ միշտ վնասն էր բերում իրանց։ Էսի կանոնը Աստծո դեմով տարի, ասել է, երբեք համբերատարությունը չպետի նամանջի, Տեր Աստված, ես ինքս պիտի պայքարեմ իմ տակ հարմինության դեմ։ Ու ասում այս կարգու կանոնն է դրել, որ Սուրբ գրքով պիտի կրտնենք ու դաստիարակենք, ու այս տղեն արդեն նրա երրորդ թոռնա, չորրորդնա, պապը, հերը, ինքը տղեն, ծորնա։ Ասում այս տղես ընդհանուր եկեղեցին կանգնեց, ասես, նախ այս չորսը սերում ձերեկած, որ շատ հավատարիմ եք Սուրբ գրքին, ուսուցանում եք և երևում է նա, որ ձեր ծերունդները հավատարիմ են, զույգերի բանը հանձնարարեցին տղուս։ Քանիսից քանիս էր դարը։ Քանակությունը, հա։ 90 զույգից այդ կարճ ժամանակամիջոցում իր տղայի ղեկավարելուց հետո դարել է 600, ինչի՞, ասում է շատ անհավատ զույգ էր գալիս էին իրենց ընտանեկան բարդությունները տեսնելով, որ սովոր են գնանք իր առանք, մեր տունը չքանդվի։ Ու գիտես մի ինչ բան ասեց, ասեց մի մարդ մի օր ինձ նենց գնահատական տվեց, որ ամբողջ կյանքս երախտապարտ եմ, եկել այս մարդուն ասել է, ես հատուկ գալու եմ քեզ աշակել, որ ոնց որ դու ես քո երեխեքին կրթել ու դաստիարակել, ես էլ ունենամ այդպես երեխեք։ Էս է այդ երկրները պահողը։ Ու Լեռնիկը ճիշտ է ասում, այսօր ես մտածում եմ, բա ամոթ չի ասեմ իմ տղուն ունենես բանանեմ դառնա պրեզիդենտ։ Ես չէի ցանկանա տենց մտածեի իմ երեխու համար, բայց Հայկուն հարց են տվել, ով այն ինչ ուզում դառնա համասարան։ Ասում է, ես ուզում եմ դառնա, ես պետք է դառնամ առաջին հայ կին նախագահ։ Ինքն է ասել այդպես, բայց ես նվազել չէի ասել, մտածում եմ երեխե դառնա։ Բայց ինչ բան է, թող ավարտի։ Անգլիան որ թագուհի ունի, ուրեմն հարց։ Հա, դասախոսած նա դու ինձ բան ասեցի, ես քեզ որ չեմ մոռանա, էլի մնացած ով ինչ ար ասեզա, ոչ, բայց քեզ չեմ մոռանա։ Ոչ չեմ մոռանա, որ ես եմ դա։ Օրինակ ժամակ որ իմոտ օրինակ գալիս են մարդիկ, որ մեքենաները պիտի նորակել, գալիս են իրանց երեխաների հետ։ Երեխեքի հետ խոսում եմ, ասում եմ որ մեծանաս, ի՞նչ ես դառնում։ Մեկը միլիցա, մեկը ես չգիտեմ ինչ բան։ Ես իրանց մի հատ բան եմ պատմում, ես մի երկու անգամ բախտ ավիճակվել, Լենինգրադ եղել եմ, ու երկու անգամ էլ մտել եմ անպայման Էրմիտաժ, որտեղ որ Պետրոս Առաջինի արվեստանոցն է եղել։ Ունդեղ տեսա, որ այս մարդը, բացի թագավոր լինելուց, ինքը գաղտնի գնացել է նավաշինությունը սովորել, ինքը հրացաններ, պիստոլետներ, թրեր, չգիտեմ, հրանոթներ, ինչ-որ բաներ է պատրաստել։ Ու երբ որ օտար երկրից սպասողներ բաներ էին գալիս, ինքը սիրով ցուցադրում էր իր պատրաստած զենքերը կամ ինչ-որ բաները։ Բայց այնքան էլ օրինակը ինչի համար, օրինակ երբ որ հասարակ սալդատը նավի վրա իր ջուրն անգնում, ինքը ներսում ջուրը սալդատի կյանքն է բրկում, հետո թոքերի բորբոքումից ինքը մահանում է։ Այսօր մեր երկրի մեջ ինչն է պակասում, որ այսօր մեր երեխեքին պիտի դաստիարակեն, որ ոչ մենակ սովորեն, այլ արհեստներ ունենան, մի քանի, ոչ թե մի, այլ մի քանի արհեստ։ Որտեղ այդ արհեստը, ասում եմ, ինչքան շատ արհեստ գիտեն, այնքան մարդ, չէ՞։ Այսօր արհեստավորն ասում եմ մի ճաշասված, այդ իրականում այտենց եղել է։ Ես հիշում եմ մեր տանը, մի դասախոս եկավ, կաֆել էր շարում, ասում է, չեմ կարող կաշառ գործրեմ, արհեստով ես իմ հացն եմ։ Եվ եսի ամոթ բան չի։ Շատ հարց են ամոթ բանը։
Ես մի բան ավելացնեմ, ես մեզ տղա էի, որ բանակ գնացի, աֆիցեր էի, բանակում տեսա, որ շատ մեծ աֆիցերներ արհեստավորներից քիչ փող են ստանում. Հետո դե հրեական գրքեր էի շատ կարդում, տեսա, որ հրեաները միշտ արհեստ էի սովորացնում, դե ես էլ լավ կրթություն ունեի, դե ճանաչված մարդ էի վարդին, արհեստ չունեի. Բանակից որ եկել եմ 74-ին, առաջի գործս գնացի արհեստ սովորի, գիրք կազմելու արհեստը, բայց ինչ իմանամ, թե քրիստոնյա դառնա, ուրեմն մի բան է գիտեմ, փեշակով, բացի տան ռեմոնտը, որ շեֆն է սովորել, որ ասի մի քանի էլի, էն էլ մինչև արինք սովորանք, 9 ամիս ռեմոնտ արինք տունը, Սովորինք մեր չոգտագործենք, հիմա նորից դի սովորենք, ուրեմ երբ որ եկա 76 թվին դարձե եկա, մերոնց ասի, ով գիրքումի բերեք կազմեմ, սկզբից լավ գրքեր էին բերեմ, դենց աստվածաշունչման կազմում էի, սրանք սկսի, տեսան հետ եմ տարի, ինչ բերեմ են, հետ եմ վերադարձնեմ, բարձի տակ գրած նարեկներ բան վերին, որ անհնարը կազմը վեր, էն բանը գիտես, մեջքը ճանցված, տմարդված, վերջը տեսա մի պախ լավ էի անամ տենց նվիրված, հետո թուլացա, հատուկ աղոտ կարի ասե, աստված ես արհեստը տվելա, որ ես իրան ժողովրդին ծառայեմ, անկախ նրանից ես գիրքը կարդում եմ, բարձի տակ եմ դնեմ, բան ասեց զգացում ունեցա, շատ մեծ բանա, բայց քեզ մի հատ է գաղտնիք ասեմ, ես որ Մոսկվա ենք գնում, ուրեմն այդ գալիայի քրշտեղ եմ, ոնց ասեմ, աշխարհում այդպես փլետա նվագող չկա, էլ էլ կա ազվագյուտ, էլ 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 հայտնի մարդ է, ձերպես չէ, պաղկի դե, բոլորը երեխեքի, մեկը պտի բշիշ դառնա, մեկը նվագ, բոլորը փեշագին սովորած, բոլորը անխտիր, ոնց ասեմ, ունևոր էին էլ էտենց, կային որ շատ բան, անպայման, էսի շատ մեծ բաստ, Անահիտ հեքիաթը չէ, շատ լուրջ բան, մի հարց տամու հաղորդենք, ինչ եք կարծում, արժի է սերտողությունը շարունակել, թե ժամանակի կորուստը, Այսօրվա ժամանակի կորուստը ապագայի, ապագայի համար դարձանը։ Մենք իշկան մեծանանք սովորելու տեղ ունենք ժեմակը։ Իսկ դաստիարակության վերաբերյալ մի բան ասեմ են, ես վերջերս հատկապես ինձ խոհերի մեջ շատ է, ու ես ձգտում եմ այդ բանը, մենք մտածում ենք լավ նախագահ, լավ մամա, լավ ես, լավ են մեծացնենք։ Այս վերջերս որպես մաման իմ համար շատ լուրջ հարց էր, ինչպես ես սրբեր դաստիարակել, որովհետև մամաների քրտինք հայեր, ու իմ համար այս վերջերս հատուկ դերերից կարդացել եմ Վարդան Մամիկոնյանի մոր արարքը, մենք այսօր շատ կենցաղային ենք նայում, բայց մենք պետք է երկինքը գրավենք, եթե ես այսօր կարողանամ իմ երեխու մեղքի համար, որ Քրիստոսին կուրանա, բոդիկ ոտելով, իշխանուհի լինելով, դեմ դուրս գամ, ասեմ չփորձես իմ հարկի տակ մտնես, որովհետև դու Հիսուսին ես ուրացել, մենք ոչ միայն մեր հայրենիքը, երկինքն է կգրավենք, նախագահներ բոլոր են, ու շատ են մտածել, ու հատուկ ես բանի համար հաղորդ եմ արել, մենք ինքան ենք սեղմում դաստիարակությունը, իսկ շարունակական, հավիտենական մի հատ գործ է, ու շատ ուզեմ, չգիտեմ, ով փորձառություն կունենա փոխանցել, ու շատ եմ ուզում սովորել, որտեղ մաման լուրջ բան է։ Կներես, հիմա որ դու չխոսայիր, մենք ինչ կիմանայինք, քո ներսում ինչ կա և ինչ կարևոր բան կա, մենք բոլորս պիտի սովորենք Աստծուց վերցրածը կիսենք մեր հավատակիցներին, ու տեսեք Սուրբ Հոգին իջնի ոնց կաշխատի մեր մեջ։ Չէ, մաք որ կարճ մի բան Սիրան Քրոջ ասաց հետ կապված, վերջերս մի հատ Պարսկաստանի բարձրաստիճան կիներ, որ եկել էր մեր տուն, խոսեցինք, եթե որ հարց տվեցի իրան, Մայնեի հետ հարց տվեցինք, ասեց մեր մոտ, ասեց երեխեն աղջկա դաստիարակությունը մաման անում ու փոքրուց դիծնող իրան շատ արհեստներ սովորացնի, որ հետո երեխուն թողնի գնա, այդ երեխեն ինքը ամեն բան կարանա անի, այսինքն իրանց մոտ լուրջ խնդիրա, որ
աղջկան այդ արեսները սովորացնեն, այսօր մեզ մոտ հակառակն է դառնում, շատ աղջիկներ, ոնց որ նայում ես, անգամ հասարակետ էփել է կամ գործել է, կարել է, այս բաները դարձել է այսօր ոչ զարգացվածության ինչ-որ բան, այդ ինձ պետք է, բա դրանով ինչ պետք է անեմ, այսինքն վիճակը դարձել է։ Որովհետև Լևոն ջան, եթե հախու հաշիվանենք, որ ես ծակվածը քանի րոպեում կարող եմ կարել եւ շպրտելուց ինչ կամ պիտի վճարեմ, որ դա ունենամ, այդպես չի։ Կտենանք ինչ կարևոր է։ Եվ այս մարդը այդ քո ասածի վերաբերյալ մի լուրջ բան էլ ասում են, սրանք շատ ծավալուն թեմաներ են, որ պիտի քննարկենք եւ իրավունքը չունեմ չքննարկելու։ Այսօր մենք կործանման եզրին ենք կանգնած։ Ասեց յուրաքանչյուր աղջկա վերաբերմունք ամուսնուն մանարի մոր է։ Մերը ոնց վերաբերվել է իր հորը, աղջիկը տենց վերաբերվում է իր ամուսնուն։ Եվ մեզ թվում է սրանք պատահական բաներ են, չէ՞։ Ես այդ փորձը դրեցի ուսանողների վրա, Ջերմակուր, 100 հոգի ուսանող աղջիկ է, ասեցի, ով կուզի իր պապայի նման ընկեր ունենա, 100 հոգուց մենակ 15-ից 20 հոգին ձեր բարձացնում, հետո տղաներին ասի, ով կուզի իր մամայի նման ընկերուհի ունենա, ոչ թե տեսքով, այլ որ տեսել եմ, տղեկից շատ քիչ, 10 հոգի ձեր բարձացնում։ Այսինքն ես տեսա, որ ծնողները իրենց երեխեքի համար հեղինակություն չեն։ Մենք պիտի փաստերին հետ ու դրանք դիզայներներն են, մոդելյոր դիզայներներն են։ Փաստերը շրջանցելու մեր հարցերը չեն լուծում։ Այո, նա բանը ես ասեմ։ Ասա։ Էս Լեռնիկը շատ լավ բան ասեց, էլի, բայց կարևորը, որ դա մենք սխալ չվեցանենք, էլի, այսինքն ոչ թե մենք մեր երեխան մեր ինչ-որ վերության մոլուց ենք դաստիարակում, որ դու դեմք ես վաղը պրեզիդենտ ես լինելու, այ մարդ, որը իրոք վաղը կարողանա դες պատասխանատու պաշտոնենա, ու այսօր մի բան եմ հիշեցի, մեր Վարդան եղբայրը ճամբաներից հետո նա բան ասեց, կոնկրետ իմ երեխուն դաստիարակելու մեջ ես շատ եմ ապաշխարել, ասեց, մենք շատ ենք մտածում, մեր երեխեն ինչ հագնի, մեծանա սոտվին ունենա, քեֆերին փող ունենա, չգիտեմ, ամեն ինչ մտածում ենք, բայց դրանից առավել չենք մտածում, որ ազնիվ մարդ դաստիարակենք, ամբերցեն, լավ հատկանիշն է։ Ես իրոք իմ մեջ ինֆորմացիացի, որ ես իմ երեխու հանդեպ իրոք մտածեմ բամբակի ցակնի սինթետիկը վնասաբար, բայց արդյոք ես այդ նույն ջանքով մտածում եմ, որ լավ ազնիվ ճշմարտախոս, չգիտեմ, լավ հատկանիշներով երեխա, ու շատ ապաշխարեցի տեսա, որ իմ համար այդ պահին առաջնային ուրիշ բան էր, լավ դրսություն ունենա, բայց թե ուր կգնա, հա ասես մեկ էլ մտածում եմ ինչ մեքենա քշի, բայց թե այդ մեքենա դժոխ կգնա, թե ուր, մեր համար այդքան էական չի։ Ու Սիրանի ասածներ գումարը, այո, թող սուրբ լինեն, մաքուր լինեն, հասունից հարցրեց ինչ ես ուզում դառնաս, ասես Վարսավի, դες մանտրա շնգա, հետո սիխին վատրնում, թող լավ Վարսավի դառնա, թող մաքուր մարդ լինի, ես հասունից որա էլի տես բան եմ եղել, ասես բալետ պտի բարը, դերսա ազգի մեջ պտի բարը, տարօրինակ, ես գնացի որ բարդը չէ պետք ինչը, Աբոյ, Շերկոր, հերս ասեց այդ տղա զանքար ենց ես զուրնակ։ Բայց այդ էլ կա էլ։ Արի։ Ես էլ ուզում եմ Աննայի ասածի համար մի բան ասել, որ իմ համար էլ հայտնություն էր, որ նույն ընտանիքում նույն ձևից բաղվում ես բոլոր երեխեքի հետ, ոնց է, որ տարբեր է հետադարձ կապը։ Ես մտածեցի, Աստված բոլորին հավասար է սիրում, անհավատներին, հավատացյալներին, բայց այդ հետադարձ կապն է, որ Աստծո հետ այդ բանը կապում է մեզ, ու ծնող երեխա հարաբերությունը փոխվում է։ Այդ ծնողը բոլորին, տատս ասում էր, բոլորն էլ իմ մատերն է, որը որ կտրեն ցավ կտա ինձ։ Իրոք որ այդ հետադարձ,